Բայց սիրելի բարեկամներ, այսօր Հայաստանում շաբաթ առավոտը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուրբաթ երեկո, եւ ինչպես միշտ այսօրը մեզ մոտ եթերում գալիքի սպասումով հաղորդաշարն է, որը վարում են քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը եւ փիլիսոփայության տեխնացու Տիգրան Հարությունյանը։ Պարոն Շիրինյան, անցած շաբաթը բավականին հարուստ էր իրադարձություններով, և որոնք մտորելու տեղի են տալիս, սակայն ընդհանուր, այսպես, երբ որ փորձում ես ամփոփել և ընդհանուրը գտնել այդ ամեն կատարվողի մոտ, առաջին միտքը, որ առաջանում է, դա կարծես թե ռեֆորմների այս ուշանալն է և ռեֆորմների իրականացնելու անհրաժեշտությունը, այլապես իմ տպավորությամբ իրավիճակը դուրս է գալիս վերահսկողությունից։ Որքանով է ճիշտ է զգացողությունը ձեր կարծիքով։ Ասեմ, որ մենք այստեղ երկու շերտ պիտի առանձնացնենք. օբյեկտիվ իրականությունը, որ պրոբլեմը կա, ձեր ասածն է, միանշանակ է, և սուբյեկտիվ ընկալումը և դրա վրա սպեկուլացիան, սպեկուլացիան գողապետության և նրանց հովանավորների կողմից։ Ենթադրենք կա 10%-ի պրոբլեմ, այդ պրոբլեմը 50 է սարկվում, արհեստական։ Իհարկե, հանրությունը հատկապես մեր Սփյուռքի արևելք, բոլորի համար եմ ասում, որտեղ մեր հաղորդում արդեն Չիկագոից, այսպես ասենք, հա, մինչև Վլադիվաստոկ ընդգրկում է Սիդնեյ, իրական է, արդեն բաները կան։ Ուրեմն, նրանք պիտի մանան, որ դա այդ հիստերիան այնքան չի, ինչ կան իրենց հասնում է գողապետությունը սպասարկող, լութոկրատական իշխանության սպասարկող հեռուստաընկերություններով հիմնականում, հեռուստաընկերություններով, և կայքը ջեր բարձ է, ուրեմն, այդպիսին չի, բայց պրոբլեմը սուր է, ինչ կան գնում է, պրոբլեմը ներսից է սրվում։ Հիմա տեսեք ինչ կա, մենք չունենք պաշտպանիչ որևէ թաղանդ, որ ասենք Ռոբերտա Սերժական, հա, անձնական իմաստով, սրանց գումարների, լրատվամիջոցների դեմ մենք կանգնեցնենք պատնեշ, դա հնարավոր չի, որովհետև սրանք աշխատում են գիշերցերեք, աշխատում են փրփուրը բերաններին, որովհետև դա ժողովրդի դեմ են աշխատում և պետության դեմ, և ոչինչ անել չի կարելի, հնարավոր չի, եթե պետությունը միջոցներ չի ձեռք առնում։ Իհարկե, մենք մեռնանում ենք և կմնանք, այսպես ասենք, մեր դիրքերում մշտապես, այստեղ բան չկա, բայց ասեմ հետևյալը, որ խնդիրը սրամետ չի նաև, որ այդ տակացվում է, իհարկե, եթե պրոբլեմ չլինի, չի տակացվի, եթե ուրեմն մեկը, որը հազար մի հոդվածներով հա կալանավորվելը խցում է, պարզվում է տանն է բուժվում, խայտառակություն է, հասկանում եք, հիմա Ամերիկայում ասենք, ում ասեմ, հա, Օբաման, որ սիրված ազնավորություն է բոլոր դեպքերում, հիմա մեղադրվում է հազար մի քրեականի մեջ, նա նստել չի կարողանում խցում, պատկերացնում եք, սա ամերիկացու գիտակցության մեջ կարող է մտնել, գիշերցերեք բուժվում է, գնում գալիս են էլ լավ հաստատություններում, այն մեկը գեներալ, որի վնասը ահռելի է բանակի հեղինակության, հեղինազարգման առումով, հիմա թող ապացուցվի, որ այդպես չի դադարանով, պարզվում է, որ ուրեմ մահանում էր, բայց տանն է բուժվում, և այլն, այսինքն առաջացել է մի վիճակ, ընդ որում իմ հարցը ինչի, որ սրանք նստեն, թե չէ, մեկ է, սրանք պատմության անցյալն են այլևս, սրանք որևէ ձևով, բացի իրենց միջավայրում, արժանապատվության հարց չեն լուծելու, բայց սրանց այդ հարցը հետաքրքրում է, հիմա ինչի համար եմ ասում, ուրեմն կա պրոբլեմ, և մենք կոնկրետ պիտի դիմենք վարչապետին, եթերով, կարող ենք և ուրիշ այսպես խողովակներով, հիմա սա իրատեղում ասենք էլի, որ տանուլ եք տալիս, բարեկամ, տանուլ եք տալիս ժամանակի մեջ, շատ հասկանալի է, որ սպասում եք այդ կուլակաթափման մասին օրենքին, և սրանք գիլյոտինի տակ պիտի մտնեն, հես մեկ միանշանակ է, հասկանալի է, որ երկաթուղու պարագայով մեր ուրեմն երկրի ռազմավարական դաշնակիցը չագերքներում, ավերել է մեր և ավերում է շարունակել ռազմավարական նշանակության հիմնական մայրուղին, և մեզ թողում է նորից դարսի հույսին, որովհետև այդ երկաթուղու ոչ միայն վիճակը, և այլն, կոնցեսիոն կառավարման հանձնված, ոչ միայն վիճակն է վատ, քանդված է, չկա, դուք հիմա բաց եմ ասում, գեներալներին եմ ասում, դուք կարող եք Ալեքսանդրա բանից, Գյումրից, Նոյեմբերյան, Եվան Նիջևան
բանկային շարասյուն երկաթուղով անցկացնել, ձեն ինչի՞ չեք անում, կարող եք, չեք կարող, երկաթուղը չի աշխատելու, իսկ մենք միշտ վտանգի առաջ ենք, եւ ինչպես որ շատ-շատ պետություններ, ժողովուրդներ, ուրիշ բան չեմ ուզում ասել, ուրեմն, եւ չունենք լաստանավային հաղորդակցություն, ես է ձմեռը գալու է, կարանտինը, հիմա էլ կորոնավիրուսն է խանգարելու, օրը մեկ մեր, այսպես մաշկելու են մեր վարորդներին, որպեսի թողեն Ռուսաստան, եւ այլն, եւ այլն, եւ այսպես, ինչ եմ ուզում ասել, պարզ է բոլորը, չէ, ասելիքիս իմաստը հետեւյալն է, որ ուրեմն պրոբլեմներ կան, ժամանակի են, որ այս օրենքն էլ ընդունենք, հետո այս օրենքը գործատրենք, այս օրենքն էլ լինի, ասենք, լեզվի մասին օրենքի մեջ փոփոխություն արեցեք, որ բառաչելու փոխարեն եթերից, քրտմնջալու, ժարգոնը լցնելու փոխարեն ժողովրդի գիտակցության մեջ այս օրենքը կարգավորվի, ուշ է, ժամանակը կորցնում եք, երկու դեպք կա, ասեմ, որ ժամանակը արդեն կորցնում եք, սա ստրատեգիական սպառում է ժամանակի, ուրեմն կորցնում եք այնպես, ինչպես 1973 թվականի աշնանը, ամռանը Սալվադոր Ալենդեն կորցրեց, կորցրեց ժամանակը, երբ ժողովրդին դիմեց, ժողովուրդ այլևս հետը չէր, իրեն ընդրողը հետը չէր, նա բացատրությունը չէր ընդունում, եւ նույնն է Մոսադեղն է եղել, որ 53 թվականին ժամանակը կորցրեց, հասկանում եք ոնց է, այն խաղերը, բաները, որ մենք ես կունենք, մի խոսքով, որ թող դիմեն համասխան մասնակիցներն նրանք կասեն, իթե պետք է ես իրենց կասեմ, հիմա ժամանակի կորուստը սկսում աշխատել հակառակ էֆեկտով, իրենք հետ կան ուժեղ չեն, որ իրենք ինչ են, մի 100 մարդ են, ուրեմն Սերժի, ուրեմն վկաներից, այդ ինչ որ Լավրովի որբերը, որոնք նոր այսպես ռուսերենով ասոր, տարչոքը ստացան, չէ նրա ելութից հետո, և գրողը սկսվեց պետականության դեմ, և այսպես մնացածը այդ անհասկանալի վճարումները, առաջին օլիգարխիայից, երկրորդը պարգևավճարումները, այսպես այս բոլորը ստեղծել են թճուկ, որ այստեղ ինչ ասեմ, կարծում եմ հեղափոխության գորդյան հանգույցը պետք է կտրվի, և պետք է տա կտրվի որպես գորդյան հանգույց, դրա համար առաջարկում եմ, ազգային ժողովին իշխան եմ դիմել, հիմա էլ եմ դիմում, իշխանությունը վերցրեք ձեռներդ, դուք խորհրդարանական հանրապետություն եք, դուք իմ քայլը դուք մեծամասնություն եք, բա մեծամասնության համար ինչ եք կռիվ տալիս, որ շատ լինեք, որ շատ եղաք ինչ, ուրեմն ընդունում եք օրենք, երկրում արտակարգ իրավիճակներում արտակարգ գործողությունների դիմելու օրենսդրական այսպես ասած փաթեթով, եւ կարծում եմ կառավարության հատկապես վարչապետին պետք է լիազորեք արտակարգ իրավիճակներում գործելու օրենսդրությամբ անպայմանորեն, ես ասեմ, որ սրանով նաև մենք կլուծենք պետության վերակառուցման հարցը, Գերմանիայի կանցլերական դեմոկրատիան, որը շատ նման է հին Հայաստանի ռազմական դեմոկրատիային, կրկնեմ, հա, գերմանական այսօրվա ռազմական դեմոկրատիա, կանցլերական դեմոկրատիա շատ նման է հին Հայաստանի, ուրեմն, ռազմական դեմոկրատիային, ձգված, եւ այլն, հիմա այստեղ կծավի նաև կանցլերական իշխանությունը, վարչապետը պետք է ունենա հրամանագրերով արագ հարցեր լուծելու թույլ տվություն, այս օրենսդրական խաղերը թողեք, գուցե մեջներդ կա ներդրվազներ, հնարավոր է, անձնական շահերի, խմբերի, օտար երկրի եւ այլն, բայց պիտի բոլորս մի բան հասկանանք, մենք տանուլ ենք տալիս չեղազդեղը մեր պետությունը, մեր այրենիքը, հեղափոխությունը տանուլ ենք տալիս, ինչու, որտեղ դուք ինչ բացադրեք, չբացադրեք, մի բան փաստ է, դուրս ելեք ժողովրդից, հուսահատված են, ոչ միայն Հայաստանում են հուսահատված, այլ նաև Սփյուռքը արդեն նորից ու նորից տվայտանքների մեջ են գել, այս պարագայում դուք օգտագործեք նույնիսկ այսպես Իսրայելի, հա, նորագույն տեխնոլոգիաները ռազմական, ոչ մի հաջողություն չեք ունենա, բացառված է, դրա համար, քանի ուշ չի, այս բաներն անում եք և պետականաշինությունը մեղում եք առաջ, ես վարչապետի համար հետևյալն եմ ուզում ասել, որտեղ ինքը, գիտեք ոնց է պարադոքսը, ուրեմն գողապետական իշխանության մի մաս դատական համակարգով, սա իշխանություն է, չէ դատական, այս հարցերով լուծում է դեմոկրատիայի երկրի զարգացման, ուրեմն ընդհացակարգային հարցեր, այս պարագայում կարելի օգտագործել Միացյալ Նահանգների փորձը, ես ասեմ հետևյալը, որ Միացյալ Նահանգների նախագահը, երբ որ ընտրվում է, ուրեմն ստանում է իրավունք, ազգային ժողովը լսի թողարակ անի, եւ այսպես spoil system է գոչվում, էլի այս համակարգը գոչվում է խնամատարների համակարգ, 1200 հոգու չափով անհատ
նախակա անմիջապես պաշտոնների նշանակելու իրավունք է ստանում, ում որտեղ ուզում է, դա իր կանքն ու իրավունքն է, 1200 հոգու փոխում է, առանց որևէ բանի, առանց ոռնոցի, առանց ճիվաղների, իրենց երկիրը դեմ կործած էս համակարգային հակագրոհի եւ այլն, հիմա նույնն է, ուշացած է, բայց ուշ չի, այսպես ասեմ, ժողովրդին էլ մի քիչ համբերություն պիտի ուրեմն դրսևորել, որովհետեւ էս փոփոխությունները ժամանակի մեջ են, վերցրեք օգտվեք էս փորձից. Պաշինյան, դուք խոսեցիք դատական համակարգի մասին, բայց որքան էլ տարօրինակ լինի, եթե այսպես նայենք այդ համակարգի ինքնուրույնության տեսակետից, այդ իրավապահ համակարգը, այսինքն ոստիկանություն, դատախազություն, ինքը ավելի վատ վիճակում է, քան դատավորների համակարգը. Դատավորներին վերջերջո զանգում էին, ասում էին, բայց դրանք ինքնորոշությունն էին որոշակի և անհատական էին գործում ինչ-որտեղ։ Ինչ վերաբերում է իրավական համակարգին և դատախազությանը, այնտեղ կա ուղղակի ենթակայության այդ ռազմականացված համակարգ, և եթե մարդիկ տարիներով հրաման են կատարել վերևից այս կամ այն անօրինականությունը կատարելու, ապա նրանք հիմա իրար նկատմամբ ստորադասները վերադասների, վերադասները ստորադասների այնքան կոմպրոմատներ ունեն այս տարիների ընթացքում կուտակած, որ առանց այդ ապարատի այսպես ռադիկալ փոփոխության, այսինքն իմ պատկերացմամբ այդ ռադիկալն էլ ասեմ, որպեսզի շահարկման տեղ չլինի, ես կարծում եմ, որ նոր իրավապահ համակարգում կարող է աշխատել նախորդ համակարգի մաքսիմում 10%-ը, սրա մասին է խոսքը, և սա կարծես թե բոլոր են երկրներում, որ դրա հնարավորությունը կար այդ փոփոխությունների, այդպես էլ արվել է, ես էլ եմ օրինակ բերում կողքի Վրաստանը, ճիշտ է, դուք հիմա կասեք, որ նրանք ունեին ռեսուրս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները տրամադրում էր, և այդ աշխատավարձները պարգևավճախները վանդերց այդ նոր համակարգին վճարում էին, այո, բայց մենք էլ պետք է գտնենք ուրեմն մեր ձևը, բայց հենվել հին համակարգի վրա նոր երկիր կառուցելու, ես կարծում եմ դա ստրատեգիական սխալ է, որը կատարում է մեր իշխանությունների կողմից։ Բայց դա պիտի լինի, չէ, հիմա ոստիկանություն չեն կարող արձակել, կամ ազգային անվտանգություն, հիմա դրա համար ինչ եմ ասում, ուրեմն պիտի այդ կապերը փոխվեն, սիստեմը փոխվի, մենք ունենք, իհարկե Սակաշվիլին միանշանակ է, որ ամերիկյան դոլարներով վճարեց ոստիկանությանը, արմատապես փոխեց, չնայած ով որոնք որ տեղեն է, ես Հայաստանի, ես արնակցական կապերն է, քաղուր սանարն է, կործանում մեզ, տանում ցեղասպանության ինչպես եղել է, պիտի հրաժարվել, չէ, բայց հիմա հարցը ինչպես լուծում գտնել, ես կարծում եմ, որ մենք ունենք այստեղ անսպար ռեսուրս, մինչև այն օրենքը, որ փոխում են, ես չեմ կարդացել, ասում են լավ օրենք է, մինչև գործողության մեջ կդնեն, այսինքն որտեղ այս շրջանը լինի, մեր անսպար ուրեմն ռեսուրսը հայրենասիրությունն է իրական, և ուրեմն ժողովրդի խանդավառությունը պետություն և հայրենիք ունենալու առնչությամբ և այն գիտակցությամբ, որ մենք աշխարհում միակ եզակի ժողովրդ պետություններից ենք, որ բարեկամ չունենք, ուզում եք լացեք, բարեկամ չունենք, չունենք բարեկամ, մեկը ոխերիմ թշնամի է, մյուսը ոխերիմ բարեկամ, բայց դա չի նշանակում, որ միջազգային հարաբերությունների մեջ չենք կարող ապրել, հակառակը, ուղղակի սա պիտի, այսպես ասած, կարգի հրավիրի և անենք այդ, հայրենասիրություն, պրոֆեսիոնալիզմ և այլն, այստեղ թող վարչապետը կիրառի, իմ ասած, այդ ամերիկյան համակարգը, այնտեղ մի քանի մարդ որ փոխի, բայց դուք այսպես է, չէ, կաշառած ապարատ բանել ունի, որ իհարկե կոմպրոմատը կաշխատի բան նրա դեմ, բայց սրանք նաև կարող են հպատակի նման իշխանության փոփոխության պարագայում աշխատել, դրա համար հատուց ձևեր կան, ուժային կառույցներում, հատկապես ոստիկանություն և այլ արտակարգ դրություն է հայտարարում, ինչ եղել, հլա մեկը թող փորձի թփրտա, այսպես ասած, եթե այսպես գնաց, հետո՞վ է, որ հիմա կարող եք համապատասխան 2-3 գլխամասային այսպես ձկի գլուխը մաքրած վիճակով հարցը կգնա, այս մեկ, այնպես որ մինչև այն փոփոխությունները կլինեն, հիմա չի լինի դա այնքան, ինչքան կուզեք,
Vaskalni enkan vorpesi uremen vojrayin es herustaseryalneri sarkaz desaranneri Hayastanum chkirarven. Sa Hayastani herustatesutyunneri kazmakerpats gorzn e tarineri entatskum. Ինչպես մորթ դուք նկատի ունեք Այո, այո, ես գավառը նկատի ունեմ. Ինչպես մորթ, ինչպես չսապրվել, ինչպես գողական ու բարքերով ապրել եւ ինչպես իր արժանապատվությունը պահել. Սա ես ասում եմ Հայաստանի հերոստանգերությունների սերիալների ուղակի արդյունքն է, նաեւ օտար երկրյա սերիալների, նվնվոցներ, վնգվստոցներ, ինչ որ լծվում է եւ սրանք հակապետական գործ են արել տասնյակ տարիների ընթացքում։ Բայց հիմա մենք ստեղծված վիճակում գործենք եւ արտակարգ բաներ, բայց մենք հարց ունենք, հլա ոստիկանությունը ինքը ժողովրդական է բոլոր դեպքերում, այստեղ շուտ շատ հեշտ է, դուք տեսեք փողոցները հիմա Երևանում, ինչ կան բարետես, քաղաքավարի, որտեղ այդ ոստիկանության, այն շարքային անձնակազմը միջին եւ այլն, հայ նորմալ մարդն է, որ աշխատավարձ է ստացել, ապրել է եւ այլն, նա գիտի, որ երթում է տվել եւ այնտեղ խնդիր գլխամասերում է, դա շատ արագ փոխել է հնարավոր, դրա համար այստեղ վճռականություն է պետք եւ հեղափոխական կամք, որը կարծում եմ վարչապետի մոտ կա, որտեղ նա պասիոնալ անձնավորություն է, դակնհայտ երևում է, ով որ հոգեբան է, ով որ սոցիալական հոգեբանություն, եւ այն գիտի, միանգամից իսկ հասկանա ինչ եմ ասում, բայց խնդիրը ազգային անվտանգության ծառայությունն է, որ հարց է, հիմա վերջը չենք հասկանում, ուրեմն հրապարակվել է նյութ, որ երկաթուղում կա ԱԱԾ-ի գեներալ, որը ես մասնակից է, ըստ հրապարակումների եմ ասում, մասնակից է երկաթուղու քայքայման, այսինքն հանձնարարություն է կատարել, եթե հրապարակումները ճիշտ են, հիմա երկրորդը, այնտեղ շարք են կանգնեցնում, ազգային անվտանգության նախկին պետեր Դավիթ Շահնազարյան, անով եմ ասում, ուրեմն ես վերջին Արթուր, ինչ աներ, մի խոսքով վերջինը, Կարնիկ Իսագուլյան, դուրս են գալիս, չեն հասկանում, ես ընդհանրապես չեմ հասկանում, ես ազգային անվտանգության տնօրինությունը պիտի հայ ժողովրդին բացատրի, թե ինքը ինչ կադրեր է աջեցրել, սրանք ովքեր են, ովքեր են, որ դառնում են քաղաքական գործիչներ ազգային անվտանգություն կուսակցությունով, սա հասկանալի բան է որևէ մեկին, եւ այսպես, եւ M1-ը բացատրում է համաշխարհային քաղաքականությունը, բայց ակնհայտ իշխանության դեմ, եվ այլն, եվ այլն, ես մեկն էլ, ուրեմն հարց էսպես է, խնդիրը շեղվեց, որ ինքը լուր է տրվել, չէ, թե հիմա թող ստուգեն, որովհետև ես առաջարկել եմ նաև, թող ինքը դիմի դատարան եւ պատիվն արժանապատվությունը վերականգնվի, որովհետեւ ես շերտի մոտ անկյուններում տղամարդու արժանապատվության գիտակցությունը շատ է բարձր, բայց ես ասեմ, որ մեր գիտակցության մեջ դա չպետք է բարձր լինի, այդ պետություն կայացնելու արժանապատվությունը պիտի բարձր լինի, հասկանում եք, օտարին չծառայելու, ես որ լսում եմ որևէ մեկը հիմա, ես ասում եմ ընդհանրական, հայ մարդը պիտի գետինը մտնի, որ ծառայի Լենինի, Ստալինի պետության գաղտնի ծառայությունը, եթե դա այդպես է, թող իրենք ապացուցեն, եւ ազգային անվտանգության տնօրինությունը պիտի բացատրի, թե դա քաղաքական աշխատանք կատարվում է, թե չէ, ես ընդունում դեմ չեմ, որ Ռուսաստանի հետ պետք է համագործակցել, եւ մենք չենք կարող որը մեկի հետ չհամագործակցենք, բայց լսել, որ անընդհատ, անընդհատ, եւ այսպիսի բաներ, ուրեմն ինչ եմ ուզում ասել, սրանք հարցեր են, որ հիմա բոլոր դեպքերում կարող են նախադրյալ լինել ճգնաժամի խորացմանը, թող արագ փոփոխություններ անեն, ինչ է պատահել, ինչ է, ես մի օրինակ ասեմ ամերիկացիներից, հա, որովհետեւ հայ հանրությունն իմ ասածը հասկանա, ուրեմն կարծեմ հիմա կենթանի է դերևս Պոլարդը, Ջոնաթան Պոլարդ, որը բանում Ամերիկայում ծնված, մեծացած, զինվորական կրթություն ստացած ամերիկյան բանակի սպայեր, Պենտագոնում աշխատող, եթե կենթանի է հիմա կար, որտեղ ծմա է բանդարգություն, դա չգիտեմ, հրեա ծագումով, որը ոչ ավետյաց երկիրն էր տեսել, ոչ Իսրայել եւ բան, ոչ, ժամանակին ամերիկյան գաղտնի ծառայությունները բացահայտեցին, սա հետախուզական աշխատանքը, հոգուտ Իսրայելի, տեսեք, ոչ Իսրայել է տեսել, ոչ էլ ամերիկացի մաքուր իմաստով, եւ այսպես դրա համար դատապարտվեց Իսրայելի օգտին լրտեսություն անելու համար, մենք կարող ենք ենթադրենք, որ որը մեկը կա, որ մեր այսպես, հա, Հայաստանի Հանրապետության նման նվիրումով կծառայի, բայց մեր արյանքան չէ, այդպիսին է, մենք նաև զգուշացնում ենք, մենք ցեղասպանություն տեսած ժողովուրդ ենք, ցեղասպանությունը կազմակերպվել է խոշոր պետությունների կողմից, որտեղ ցուցակ կա,
Թուրքիան է, Գերմանիան է, Ռուսաստանն է, առաջինները։ Մնացածները հեքիաթները, մնացածները մասնակից են կամ մասնակցել են կամ օգնել են կամ չէ։ Հիմա դուք ինչ եք հասկանում, նորից նոր իրադարձության մեջ ինչ է լինում։ Ես ընդհանրապես հայության հարց եմ տալիս, որը մեկը գիտեք աշխարհակարգի ինչ արդյունքով պիտի փակի այս վիրուսի երթը։ Կարող եք բացատրել, որը մեկը կարող է ասել ինչ է լինելու։ Նյու Յորքում չէ, վիրուսային համաճարակի վիճակը ավելի վատ է 1000 անգամ, քան Հայաստանում։ Հիմա գիտեք ինչ է լինելու։ Չինաստան, Ամերիկա, Ռուսաստան եւ այլն, այս հարաբերությունները ինչ են լինել։ Մենք ոնց ենք լինելու առանց մեր ոստիկանության հստակ աշխատանքի, անվտանգության ծառայության հստակ աշխատանքի, այսպես հակապետական քարոշության գիշեր ցերեկ, որ պետական կողոպուտի արդյունքով այդ գումարները ծախսվում են, նաեւ ովքեր որ դա անում են, դուք հասկանում եք ինչ եք անում։ Ուրեմն տեսեք, ցեղասպանությունն ապացուցեց, որ ցեղասպանությունները լինում են ազգային հատկանիշով։ Դրանք չեն լինում դասակարգայինով, մորթում են բոլորին, առաջին ծախողներին, ինչու, որտեղ վկաներ չպիտի մնա։ Այդպես Սովետականությունը ոչնչացրեց ուրեմն Աղասի Խանջյանին, որովհետև նա 20 թվականին Հայաստանի բանակի եւ այլնի քայքայման աշխատանքին էր մասնակցել, այսինքն օժանդակել էր թուրքերի աշխատանքին, կոմունիստական գուսակցության շարքերում օգնել Ռուսաստանի հրամանով։ Դուք գիտեք, որ մեկը փրկվեց, ոչ մեկը։ Ինչ եք ուզում, ուզում եք, որ մենք չմնանք, բայց միշտեր ունենք շանս, չէ՞։ Լավագույն պետություն ունենալու։ Մենք էլ արժանապատիվ ապրենք, այնպես ինչպես Արտաշեսներ, Տիգրաններ, այսպես ասեմ, մենք մի անգամ ասել եմ կրկնեմ, ասենք Տիգրան մեծ աչքը բացի եւ նայի էս իրականությանը, չի ասել ողորմելներ, ես կայսրությունից ինչ եք թողել, ես ինչ եք անում, ում եք կծնում, ում եք կծնում, օրինակ Արտաշեսը կասեր, ես ում եք կծնում, ում համար եք աշխատում, ձեր գրբանի, ձեր երեխեքի, ինչի դեպիլ են, որ 4 պորտ հետո ունենան ունեցված, կա չեն կարող աշխատել, ինչ է պատահել, բերեք կոնսոլիդացվենք և գնանք առաջ, պետությունը պիտի կայացվի։ Սերի բարեկամներ, հիշեցնում եմ, որ եթերում Կարիքի սպասումով հաղորդաշարն է և մենք զրուցում ենք քաղաքագիտության դոկտոր պարոն Շինյանի հետ։ Պարոն Շինյան, իմ մյուս հարցը, որը ես ուզում էի այսօր ձեզ հետ քննարկել, կապված է ընդհանրապես ազգային հայեցակարգի, ազգային գաղափարախոսության հետ, որը ինչ որ ձևով մշակվում է հիմա ուրեմն մեր անվտանգության խորհրդում, եւ վերջերս այդպիսի մի հրապարակում եղավ, որ ուրեմն մայիսին հրապարակվելու փոխարեն դա պիտի հրապարակվի մի քանի ամիս հետո, և դրա պատճառը այս համավարակն է։ Հիմա ես այսպիսի մի բան եմ ուզում հարցնել։ Դուք շատ լավ գիտեք մեր ժողովրդի տիպը։ Մեզ մոտ մեզ մեղադրում են մյուս ազգերը նրանով, որ մեզ մոտ բոլորը ուզում են գեներալ լինել, զինվորներ չկան։ Այսինքն դա նշանակում է, որ մենք ունենք բավականին մտածող, ինտելեկտուալ և ինքնուրույն մարդկանց համախում, որպես ժողովուրդ։ Եվ այս իմաստով, որքանով եք ճիշտ համարում, որ ազգային հայեցակարգը, այսպես ասած, կամ գաղափարախոսությունը մշակվում է ինչ-որ մի խմբում, ինչ-որ փակ դռների հետևում, որը պետք է ներկայացվի։ Եթե չեք կարծում, որ այս իրավիճակում, երբ որ այս կա այնուամենայնիվ հիասթափվություն և հիասթափված մասը, կներեք ինձ, բայց այդ վարչապետի դասակարգման մեջ ոչ մի ձևով չէր ընդգրկված, և այդ հիասթափության փոխարեն մարդիկ կլցվեին իրենց ապագա պետության տեսլականը կառուցելու բավականին լուրջ գործին։ Այսինքն մենք պիտի ապրենք մի պետության մեջ, որը որ մշակվել է փակ դռների հետևում, գուցե շատ լավ է մշակվել, ես չգիտեմ, մենք տեղեկություն չունենք դրա մասին, ինչ են նրանք գրում, բայց հիմա ինձ թվում է ամենաճիշտը կլներ այն, որ շատ բաց հեռուստատեսություններով, մամուլով, ազատ թափանցիկ մտավորականների քննարկումներով քննարկվեր այն հայեցակարգը, որը որ պետք է դառնա մեր ապագա պետության այսպես ճարտարապետական հիմքը, գծագիրը, որով մենք պիտի շարժենք առաջ։ Այ դրանից ելնելով, դրանից հետո մենք կտեսնենք, որ այս
հատվածը այդքան էլ չի համապատասխանում այդ պետության կառուցվածքին։ Սա վերջերջո խորհրդանական պետության ամենագլխավոր առանձնահատկություններից մեկն է, որ բոլորը կատարվեր, ամեն ինչ կատարվի բաց, ամեն ինչ կատարվի քննարկելով եւ փոխադարձ համաձայնությամբ։ Ну да, որ հրապարակային պիտի լինի, անկասկած է, բայց ես տեսության հարցերում մեր ժողովրդի մեջ մի ուրիշ բան էլ կա էլի։ Հիմա պիտի ձևը գտնել։ Հրապարակայինը ներկայացնում են չգոյություն ունեցող կուսակցություններից 1000 հոգի գործողվում են, եւ այդ հանձնաժողովները ոնց են աշխատում, ես դրանք տեսել եմ։ Դրա համար եթե նկատել եք, ես ոչ միտեղ քննարկման չեմ գնում, որտեւ դա անհասկանալի մի բան առաջանում, ասենք ասկերոիդի մասնակետը գալիս է որպես կուսակցության ղեկավար, քաղաքական գործիչ եւ այլն, սկսում է հարցեր լուծել։ Նախ ձևը պիտի գտնել, եթե հրապարակային է լինելու, բայց եթե դա այդպես չեն անում, կոնե պարամետրերը պիտի հայտնեն, էլ այսպես ասեմ, ձեր ասածը, որպես պարզ դենի, հիմա մի հայեցակարգ, որտեղ ասենք ուղենիշները պիտի լինեն, երկիր արդյունաբերական է գլխավորը, ես թե չէ, ես է, պարլամենտականը որ մոդելին, անգլոսաքսոնականն է, գերմանականն է, որտեղ սրանք մոդելների հարց են, ինչի՞ որ արտագրում են, չեն կարող։ Կարող է հայկականը լինի։ Հայկական է, այսպես շարունակենք, ի՞նչ է, այսինքն այս բաները պետք է ասվեն, մենք մշակույթի, դասական մշակույթի, հայոց լեզվի պահպանության խնդիր մեջ դրված է, թե պետք է այս բիդլոյի լեզվով խոսենք, էկրանից, պաշտոնական դիրքերով, այսպես, նաև հիմա ինձ գրում են նաև, ասում են, ազգային ժողովի համար եմ ասում, փոխկապներ կապեք, աշխարհի բոլոր ծայրերից ասում են, այդ ինչ շոր են հագնում, գույնս գուն վարդագուն, խայտառակություն է, որտեվ այդ գրողները նաև ուրիշ բան են ասում, որտեվ ասենք ապրում են Կանադայում, ենթադրենք, երկրներ, որոնք ճանապարհ են անցել պարլամենտարիզմ եւ այլն։ Ուրեմն ուզում եմ ասել, եթե դա չեն անում, հիմա դա իրենց իրավունքն է բոլոր դեպքերում, կոնե պարամետրերն ասեն, ինձ ինչ է հետաքրքրում այդ բարագայի մեջ։ Պետք է աշխատեն պրոֆեսիոնալներ, բայց ոչ այն ակադեմիականներ, որոնք գրքից գիրք արտագրել են, հատորներ ունեն, որը ոչինչ չարժի։ Դրա համար են ամեն տարի չի ստացվում Հայաստանի աշխարհագրական համիջավայրին, մշակութային ավանդույթին, քաղաքական պատմությանը համարժեք եւ նրա հայ ժողովրդի պատմական առաքելությանը, որը արժագործությունն է, հիտարակերկնությունը, քրիստոնյա ժողովրդավարական արժե համակարգով էս պարամետրերի մեջ պիտի լինի, էլի։ Ուզում եմ ասեմ, այդ գոնե սկզբունքները տպագրեն, մնացած քննարկումը լինի, բայց թե ինչու են դատաղեցնում, ես ընդհանրապես չեմ հասկանում, հետեւյալը, ճգնաժամ, ոչ ճգնաժամ, պետական ապարատը պետք է աշխատի գիշերցերեք ժամացույցի մեխանիզմի կատարելությամբ։ Հիշեք Գերմանիան, Բերլինի գրոհի դեպքեր, հազար մի ֆիլմեր կան, ներսից, դրսից, արևելք, կարևոտ, դուք տեսնում եք, ուրեմն սովետական բանակը շրջապատերը կայսերական գրասենյակը, բայց կայսերական գրասենյակից զանգում էին կոմունալ ծառայություններով եւ ճշտում էին այդ վիճակում, թե որ բնակարանում գերմանացի է գրվում, որը սովետական եւ այլն։ Այսինքն տեսեք, պետական ապարատի աշխատանքի արդյունք է։ Ուրեմն այստեղ հիմա երևի այս վիճակում չիմանաք, թե կողքի թաղամասում, կողքի մուտքում ով ինչ է անում։ Ուրեմն այս բոլորը պիտի կարգի բերվի, դրա համար ասեմ այսպես, նախ ոստիկանության պարագայով ասեմ, այն մեկը ինձ պարզ է, օրինակ ես կարծում եմ, որ մեր ժողովրդի համար եւ շատ մարդիկ կան, որոնք այսպես ասեմ, հա, համոզված ենք դրանում արդյունքով հետազոտությամբ, որ ես բարբերաբար եթեր եմ տալիս, ակադեմիական քաղաքագիտության Երևանյան դպրոցը, որ ես եմ գլխավորում, ունի հաստատ համոզում, որ քրիստոնյա ժողովրդավարական, հա, այսպես ասեմ, արժե համակարգի եւ նրա պարամետրերի մեջ կառուցվող Հայաստանը իրական անհայաստանն է, որ մենք ուզում ենք, որտեղ այնտեղ մեր դարավոր մշակույթն է, մեր քաղաքական պատմությունը, հերոսական անցյալն է եւ առաքելությունն է, էթնոյան տապան եւ այն, որ ասում ենք, սա մենք մեմեր ենք, այսպես ասած, բաց թողում ուղղորդիչ գաղափարներ եւ շատ արագ է տարածում, չէ՞, ժողովրդի գիտակցության մեջ անթեղված նստած է։ Մենք կարծում ենք, որ այս ուղղությունը ամենաճիշտն է, եւ ես շատ ուրախ կլինեմ, եթե այս ուրեմն արևմտյան կրթություն ստացածներ եւ միկրո մակրո, հա, այսպես ռեֆորմների վարպետները մի հատ այս բաները լսեին, իմանային ինչ է, որտեղ նա նորից ձեր ասածը ես հասկանում եմ, վտանգ կա, որ այդ բոլորը կտապալվի, որովհետեւ դա չի արտացոլի ոչինչ։ Հիմա ես ասում եմ, որ վերցրեք այդ արժե համակարգը եւ չափավոր մի քանի բան ասեմ, էլի, հա, քանի առիթ է։ Լիբերտարիանիզմի այն սկզբունքը, որը բացարձակ սանձարձակ ազատականությունն է,
Շատ երկրներ մերժում են, դա հնարավոր բան չի։ Հայաստանի բարակայում այդպիսի ազատականություն մահացու է։ Դրա համար մենք առաջարկում ենք այն օրդոլիբերալ կամ օրենքի մեջ լիբերալիզմի սոցիալական իրավական պետության մոդելը, որը ամփոփվում է կանսլերական դեմոկրատիայի մեջ։ Այս ուղղությամբ պիտի գնանք։ Հիմա սա մի պարագայ է, ինչ ասեմ, որոշում կայացնողը մենք չենք, մենք կարող ենք ասենք լավն ու վատը, եւ ողջունեմ ցանկացած լավ բան, բայց ես վտանգ ունեմ, որտեղ այս ճգնաժամն ինչ է ցույց տալիս, սրանց գիտելիքները, որ ասենք, որտեղ այսպես ասեմ, հա, ինչ որ Ամերիկա գալիս են այսի կենտրոնում սովորել, բայց հետո բարձրն որ սովետական տեխնիկումի պես մի բան եղել սրանց սովորածը, եւ անգլերենը որ ճամարտակում են, հետո բարձրն որ սրանց անգլերեն անգլացիներ չեն հասկանում, ուրեմն այս ֆոկուսները թողեն եւ անեն այն, ինչ որ մեր երկրի պահանջներից է, ես չեմ վարկապետ։ Պաշինյան, գործումը թողանեն, գործումը հին պետության համակարգ, օրինակ հանրային հանձնաժողովը, որ չգիտես ինչ, չէ, խնդիրը դա չի, գործում է ինչ-որ համակարգ, հիմա դուք օրինակ բերեցիք, ասենք նույն Գերմանիայի համակարգը այդ պատերազմի վերջին օրերին, սա էլ ունի իր համակարգն է գործում, իր վաց, հին եւ այլ սկզբունքներով, հիմա ինչպես կարելի է հենվել այդ համակարգի վրա։ Ոստիկանության բարակայով ասեմ, հա, քանի միտս է, ասեք, աշխարհում գիտենք, որ կատարյալ ոստիկանություն ունի Անգլիան։ Անգլիան, այնտեղ տարածված խոսքա, չէ՞, Ամերիկա, Անգլիայում բոլորին կարելի է կաշառել, բացի թագուհուց եւ ոստիկանից։ Այս բանականություն ունեցող մարդ համար բարձ, եթե թագուին չի կաշառվել ոստիկանելով, կարող է կաշառքի մասին մտածել։ Ուրեմն վերջացավ, շատ տարածված է, պիտի չհամաչեք դիմել այն պետություններին, ովքեր այսպիսի առաջավոր տեխնիկա, տեխնոլոգիա ունեն, ուրեմն սրանց օգնությամբ վերակառուցել, օրինակ դիմեք անգլիական ոստիկանությանը, պետականորեն, չեմ ասում ախպերական, հայկական, որ այդ անթրաշ նորից ստացվի չլողացած կներեք բարերի համար եւ այլն մի վիճակ, դիմեք երկու երեք հոգի անգլիացիները կան, եւ ուրեմն կոգնեն այդ ոստիկանություն առաջացնելի չխնդիր կա։ Ես ասեմ ընդհանրապես, մեր ժողովրդի սպառ բանը ռեսուրս անսպառ է, այդ ոստիկանության մեջ էլ։ Ես հիմա շփվում եմ փողոցներում, լավագույն մարդիկ կան, մենակ այդ ոստիկանությունները եկել ինձ ասել են, հատուկ ասում եմ, ասում են, եթե տվեք, որ ոստիկան ինքը որպես ֆունկցիա կատարի, պիտի պաշտպանված լինի, ոստիկանը պիտի պաշտպանված լինի, ես այն ոչռային ռեժիմի բանն է, ոստիկանն էլ պաշտպանված չլինի, որ նրան ոնց ուզես օգտագործես, կներեք բարի համար, ուրեմն դիմեք Անգլիային էս հարցով, ինչ եղել, մի տարում կկարգավորենք, անգլիացիներն ունեն, իհարկե այդ բոլորը գիտեն, որ լավագույն հետախուզական ծառայություն, դուք մտածում եք, որ ԿԳԲ-ի, հա, հիմքերի վրա ստեղծված այդ ծառայությունները պիտի, չեմ ուզում ասեմ, Հայաստանի շահերը սպասարկեն, հա, ինչ կանել, բոլորն էլ մենք ենթադրում ենք, որ հայ մարդիկ են, եւ այստեղ ուրիշ բան չի կարող լինել, եթե ուրեմն մենք նաեւ ռազմավարական դաշնակիցներ ենք, այդ ռազմավարական դաշնակիցը պիտի օժանդակի ոչ թե խոչընդոտի Հայաստանի կայացմանը, իհարկե եթե իր ստրատեգիական նպատակները բոլորովին այն չեն, ինչի մասին խոսում են, եւ այլն, Ավստրիայի մասին շատ եմ ասել, չէ՞, պարլամենտարիզմի լավագույն մշակութային երկիրը, հո այսպես որ ասում, հոյում հորողբոր յուղը չի, քաղաքը չի, պետությունը չի, մենք ասում ենք, որ սրանք առաջավոր փորձ են, դիմեք պարլամենտարիզմի եւ այլնի կազմակերպման իմաստով Ավստրիան եւ այլն, չինովնիկությունը այդ կարգի բերել, դրանք ունեն դասական պետություններ են, չէ՞, դարիներով, դարերով ստեղծված չինովնիկություն եւ այլն, բերեք արեք, ի՞նչ է խնդիրը, թե՞ չէ, այստեղ որպես ինչ խճող են, դիմում են Վենետիկի հանձնաժողով, նախկին հանձնաժողների հետ մի աշխատեք, ասեմ ձեզ, դրանք Սերժը կաշառել, պատճառել է երևի, դրանցից ոչինչ չեք ստանալու, որովհետև դրանք 10-30 տարի եկել ասել են, որ ճիշտ է, ինչ որ բան կա, բայց դա չի խանգարի պետությունը կայանա, եւ պետությունը չի կայացել, հետեւաբես փորձ արեք, այսպես ասեմ, նաեւ այս բոլորը հլ արտաքին մասն է, բայց գլխավորը, հենվեք Հայաստանի Հանրապետության կադրերի վրա, հենվեք ֆիզիկայի, քիմիայի, հա, այս առիթ ասեմ, ուրեմն ես տեսնում եք կորոնավիրուսը ոնց է պատտվում, մենք ունենք լավագույն կադրեր պետական կառավարման համակարգի համար, գիտության մեջ լավագույնն ունենք, օրինակ սենսորային հայտնագործություններ կան Հայաստանում, չէ, համալսարանում է կատարվում, որ ճապոնացիներն ու ամերիկացիներն մակարդակի չունեն, հիմա կարող եմ քաղաքագիտությանն ասեմ, դուք դերսեք դասական գրականություն վերցրեք, կարդացեք, կարող են նրանց քաղաքագիտություն ավելի կատարյալ է, քան մերն է, թե մենք եթե նրանք հազարավոր դոլարով են աշխատում, մոտենալ չեք կարող, բայց մենք տալիս ենք հենց այնպես,
Հասկանում եք ոնց է, ուրեմն սա առաջացնում է պրոբլեմ, այսպես դիմեք, մանկավարժներ ունենք, լավագույն, լավագույն մանկավարժներ ունենք, դիմեք նրանց, ինչ եք դիմում, լավագույն իրավաբաններ ունենք, բայց դուք համակարգի, այսպես համակարգ արդեն փչացած է, համակարգ ինք իրեն արել, գլխավոր դերակատարներին թողել եք ֆրվրան, հա ուզում եք լավ իրավագիտություն մեջտեղ, դա ոնց կլինի, ես սա ուզում եմ ասել, որ պետության ռեֆորմ նորմալ բան է եւ պիտի արվի, դիմեք մեր ժողովրդի Սփյուռքը, Սփյուռքը այն չի, որ գիտեք եկեք օգնեք բան, Սփյուռքը ընդգրկեք քաղաքական աշխատանքի մեջ, լոբիստական աշխատանքի մեջ, եւ այլնի, եւ այլնի, եւ մասնագիտական, իրավաբաններ, չգիտեմ ինչեր, կանչեք, մենք համատեղ աշխատենք, մենք միևնույն ժողովուրդն ենք, եւ կյանքը պարտադրում է, պարտադրելու է բռնի, ասենք, հա, բռնի հայրենատարծություն, այս բոլորի նախատրյալները ստեղծեք, որպեսզի շարժվենք առաջ, եւ ես դրա մեջ պրոբլեմ չեմ տեսնում։ Սելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր զրույցը քաղաքագետ պարոն Շինյանի հետ եւ ինչպես խոստացա, հիմա կսկսեմ ընդունել ձեր հեռախոսազանգերը, բայց նախապես ուզում եմ ասել, որ քանի որ հեռախոսազանգերը շատ են, ես հորդորում եմ, խնդրում եմ ձեզ հնարավորին չափ կարճ արտահայտեք ձեր մտքերը, հարց ձևակերպեք, ոչ թե ելույթներ ունեցեք, մենք դրա համար հատուկ հնարավորություն կստեղծենք ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Դուք եթերում եք, այս այլ լավ չի, եթե զանգահարել եք, խնդրում եմ հեռախոսը պահեք ձեր ականջին։ Դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես խնդրում եմ իջեցնեք հեռուստացույցի ձայնը։ Իջեցրել եմ հեռուստացույցի ձայնը։ Այո, խոսեք, խնդրեմ։ Բարև ձեզ, պարոն Շինյանին լսում եմ և ուղղակի խնդրում եմ, բոլորին հորդորում եմ, որ շատ հարցեր չկան, որտև մի շաբաթ ես իրան սպասում եմ, որպեսի լսեմ իրեն, իրեն հետ չի կարելի հարցեր տալ, ես ամբողջ 6 օրը սպասելուց հետո հիացած լսում եմ, մենք ոնց որ դասեր ենք կացնում, ոնց որ դպրոց լինի, խնդրում եմ, ուղղակի շատ հարցեր իրոք չկան, այդքան մի բան, շատ շնորհակալ եմ, պարոն Շիրինյան։ Հաջողություն ձեզ, վստահ եմ։ Շնորհակալություն զանգի համար, հասկանալի է, բայց նաև ուզում եմ ասել, որ ձեր հարցերի, ձեր զանգերի հիման վրա մենք փորձում ենք պարզաբանել պարոն Շինյանի հետ միասին իրավիճակը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, պարոն Արտուշ։ Լսում ենք ձեզ։ Ես պարոն Արտուշյան։ Խնդրում եմ հեռախոսը մոտ պահեք, մենք վատ ենք լսում ձեզ։ Ասում եմ, ես երկու հատ փոքր հարց ունեմ։ Այո։ Պարոն Շինյանի եւ նմանապես ձեզի։ Ես ներողություն, Լավրովի ես բլաֆը շատ ժողովրդի բան արեց, հիմա ես մի բան եմ ուզում ասեմ, երբ որ մենք փոքր էինք, Կարմիր բանակը, երբ որ հայկական բանակը ջարդում էին, կինո ներկար, Կամո, Եշատ Գեմ ազատագրական ֆիլմեր, դե 4 հոգի էր մնում, մեկ էլ Կարմիր բանակը գալիս էր, օ, մենք էլ երեխա ենք, ծափ ենք տալի, որ օ, Կարմիր բանակը կա, մեզ փրկեց, եթե 4 հոգի ա մնացել, եկելա փրկում ա մեզի, ի՞նչ է, մեզի պետք ա հիվանդին դեղը, հիվանդված են տալի, հետի պլավը անում, մենք պետ չունենք էլ, որ մեզի կան ասեն, որ եթե իրանք ուզում են մեզի մեր մեջին կանգնեն, մեզի պետք է մեր մեջին կանգնեն, որ մենք կանգ, ոչ թե մեզի, մենք արդեն կործանում ենք, նոր մեզի կան օգնեն, հետի ռուսական իրանց մտածելակերպն ա, հետո պարոն Շիրինյան, ինչ ասեմ, քո ամեն մի խոսքդ միակ մարգարայա, ամեն մարդ չի հասկանա քեզի, բայց ուզում եմ ասեմ, որ ձեր իրականապես ձեր ամեն մի խոսքը մարգարայա, օրինակ ես մի բան ասեմ, որ սերիաները որ ասում եք, 13 տարի առաջ ուշ են տալի, տես միլիոն, 500 միլիոն դոլար, 400 միլիոն, ես Հայաստանում տես փողեր, որտեղից են, չէր ուշ են տալի ժողովրդի, որ ժողովուրդը ավելի շատ գողանա թալաները երկիրը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ուրեմն առաջի հարցով ասեմ, սիրելի հայրենագիստներ, 100 հազարավոր հայր, մեզ մեջք պետք չի, մեջք մի որոնեք, նախտա չունենք,
Օտար մեջք պետք չի, օտար մեջքը որոնողը հետնվում է, քշում են, հիմա կոպիտ եմ ասում։ Մեր մեջքը մեր արքաներն են, մեր հերոսական պատմությունն է, մեր պատմության վատ էջերն են, որը պիտի անտեսենք այն իմաստով, որ դրանով չապրենք, եւ մեր առաքելությունն է, որ ուրեմն Աստված տվել է։ Մենք աշխարհաստեղծման համաշխարհային կենտրոնում ենք ստեղծել, այստեղ գործել է Արտաշես արքան, այստեղ գործել է Տիգրան Մեծը եւ հայկական լեռնաշխարը մերն է, Կապչունի այսօր ով է ապրում։ Մեր մեջքը դա է, մեր մշակույթն է, մշակույթը, մեր հայոց լեզուն է, որ իրավունք ունենք աղճատելու, մեր երաժշտությունն է, Արամ Խաչատրյանն է, այսպես ասեմ, Մարտիրոս Սարյանի գունագեղ կտավներն են, Վիլյամ Սարոյանն է, որ մեկն ասեմ, համաշխարհային այն քաղաքակրթության մասն է, որ մենք ենք ստեղծել, դա մեր քրիստոնեության են շրջատարսն է, որ 301 տարի առաջ արել եք։ Մի որոնեք մեջք, հենց որ որոնեցիք մեջք ունենալ, մեջքի այդ նստողը գալու է նստի քշիշպես եղել է։ Մենք բավարար ուժ ունենք երկրի ներսում եւ ամբողջ համայն հայությունով աշխարհով մեկ եւ ունենք բանակ, ունենք լավ գեներալներ, ունենք լավ չինովնիկներ եւ դուք բոլորդ միասին ընտրել եք հանրապետության վարչապետին որպես առաջնորդ։ Ամեն ինչ ունենք, մեզ գնում է ստափվել եւ շարժվել առաջ։ Գողապետությունը պիտի մեռնի, վստահ եղեք, որպեսզի Հայաստանն ազատագրվի։ Եվ սա դաժան կռիվ է, սա դասակարգային կռիվ է։ Հիմա պիտի ես կաննեմ, մնացածը խնդիր չեմ տեսնում, սրանք դժվարություններն են որ կան եւ այսպես գեցե այդ բոլորը ինչ որ մենք ունենք։ Մնացա եւ դուք եք, դուք հայացներ այդ մի գարեք այնտեղ։ Եվ միջազգային իրավարար վճիռը կա ստորագրված, ուրեմն Վուտրո Վիլսոնի կողմից, սրանք մեր մեջքերն են։ Տեսակ մեր մեջքը մենք ենք եւ վերջ։ Այս բոլորը դատարեսնում ենք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Խնդրում եմ իջեցրեք հեռուստացույցի ձայնը եւ լսում ենք ձեզ։ Խնդրեմ Բանշիրյանից, մայր արքի համար եսի զանգերեմ, ես կապիտալացիոնը, որ մեր համար օգտագործում են, ես ինչ բանունի մեր համար, մենք երկու համաշխարհային պատերազմներում էլ որպես հաղթանակող ենք դուրս եկել, մեկ Բերլինի ներսը, մեկն էլ են մեր կռիվները, որ ունեցել ենք Բաշաբարանը, Սարդարաբադն ու բանը։ Հիմա այս կապիտուլացիոնը, որ հիմա Ռուսաստանը դրերամեր վզին ու չի էլ օգուտ տալի մեզի, բայց ուզում եմ իմանամ, ուսում ես կապիտուլացիոնը ինչ է պետք է վերացնենք մեր երկրից, ընդհանրապես։ Ավելացնեմ, հա, սիրելի Տիգրան, մենք իհարկե դաշնակիցների հետ առաջին համաշխարհային պատերազմը ավարտել ենք, ասեմ ձեզ մի մանրուկ չագերտներում։ Մենք 18 թվականին համաշխարհային պատերազմի հաղթանակի մեջ դրել ենք մեր մեծագույն լուման։ Փարիզը պարտական է Բաքվի ինքնապաշտպանական մարտերին, երբ գերմանացիները մի գրամ նավթ չկարողացան տանել իրենց համար Փարիզում հաղթանակի հասնելու համար։ Երկրորդը, 18 թվականի սեպտեմբերին մենք կռվել ենք Արարայի ճակատամարտում հայկական զորամասը, լեգիոնի մասին է խոսքը, եւ ճեղքել ենք դեպի Անատոլիայի խորքերը գնալու ճանապարհը, եւ 16 թվից հետո Բանդարաբասի նավթաբեր շրջանը, որի մասին հայտյունը տեղյակ չի, պաշտպանել է թուրքերից եւ գերմանացիներից վառարանուց չտալու նպատակով Պերսի Սայքսի ղեկավարությամբ անգլիական դիվիզիա, որի անձնակազմը գրեթե ամբողջովին հայկական է։ Մենք ոչ մի ողորմություն ստացող չենք, այդ խապել են մեզ, հետո փրկարարի բան եւ այլն։ Մենք ունենք առաջին համաշխարհային պատերազմում հաղթանակ տանելու լավագույն այդ տարած մասնակցությունը։ Փարիզը ինչ որցեք Ֆրանսիան իր փրկության համար պարտական հայ զինվորականին, ոչ գաղթականին, ոչ էլ ինքնապաշտպանական ջոկատներին։ Հիմա երկրորդ համաշխարհային պատերազմը մի մոռացեք, այո, մենք Քոչարին պարել ենք Ռայխստագի տակ, եւ դա հայկական դիվիզիան է, բայց երբեք չմոռանաք, որ մենք այդ պատերազմը տվել ենք 300 000-ից ավելի զոհեր ցեղասպանությունից հետո, ուրեմն սա անպայման, եւ ես կարծում եմ Ռուսաստանը սրա գինը պետք է տա, այս գինը պիտի տա Ուկրաինան, այդ գինը պիտի տան Բելարուսը, որովհետեւ դրանք մեր երկրում չեն կռվել, մեր երկրում պատերազմ չի եղել այդ տարիներին։ Նաև ասեմ, սովետական տարիների առումով
Բոլորդ պիտի մանաք, որ Բելարուսիայի Հանրապետությունը ստեղծել հիմնադիրը Ալեքսանդր Միասնիկյանը, իսկ Ղազախական պետության հիմնադիրը Լևոն Միրզոյանն է, որը ինքնավար Հանրապետությունը դարձրեց Հանրապետություն, որը այսօր ուրեմն տարել է պետություն եւ Ռուսաստանի հետ խաղեր է խաղում Չինաստանի պարագայով։ Հիմա սա էսպես, բայց մենք էս բոլորը ամեն ինչը առոչինչ է, եթե չհիշենք, մենք Արցախյան պատերազմում տարել ենք լավագույն հաղթանակ, մեր բանակը 16 թվականի ապրիլյան պատերազմերում համաշխարհային պատմության մեջ ուժերի հարաբերակցությունը նկատի ունեմ, խարդավանքներ եւ այլն։ Գրեթե առանց գլխավոր գերագույն գլխավոր հրամանատարի այնպիսի հնաբաշխանական մարտեր ենք մղել, որ մինչեւ հիմա Ադրբեջանի բանակը կազմավորման կարիք ունի։ Հետևաբես մենք կապիտուլացիայի ոչ մի հարց չունենք, սիրելիներ։ Մենք Արցախի հարց այն տեսքով ինչ ստացել ենք, առավել քան լուծել ենք, խոսքը միջազգային հարաբերությունների մասին է։ Հիմա ինչ է ուզում մեր խոշոր եղբոր, խոշոր նախարար, ինչ է ուզում։ Նրանց հետաքրքիր չի կոնֆլիկտի լուծումը, նրանց հետաքրքիր կոնֆլիկտն ինքնուրույն, որպես ինքնին փաստ, եւ ինչ են անում։ Մեկ էս կողմ են ասում, մեկ այն կողմ են ասում, իհարկե հիմնականում թուրքերի կողմը, որովհետեւ մենք հիվանդություն ունենք օտար մեջ որոնելու։ Ուրեմն էս էլ խաղարկում են եւ էսպես ուրեմն գնում է գործ առաջ։ Ռուսաստանն այսօր ակնհայտ օրեն իրեն շրջապատել է այսպես արնածոր խաղաղությամբ։ Դա Դոնբասում է, որ բզբզում է եւ անընդհատ ուկրաինացիների հետ հարցունի, դա Արցախյան հատվածն է եւ այլն եւ այլն, բայց ասեմ որ սա արտաքին դրսեւորում է եւ մենք հաղթական մեր գործը պետք է տանենք պետության ամրապնդման զուգընթաց դեպի միջազգային ճանաչում, դա էլ կլինի մի օր։ Ես կարծում եմ որ մի օր, գուցե այս տարի առաջիկայում Արցախի հանրապետությունը եւ Հայաստանի հանրապետությունը պայմանով, որ Արցախը ընդունում է Հայաստանի Հանրապետության բացարձակ գերագայությունը բոլոր ոլորտներում, կընկնեն պայմանագիր եւ մենք սկիզբ կտանենք մեր դաշնային պետության սկզնավորության եւ մենք կգնանք առաջ։ Մեզ ոչ մեկը չի կարող խանգարել, մենք կապիտուլացիանի առաջ չենք կանգնած, դա միջազգային քաղաքական այսպես կոնֆլիկտի արտաքին մասին է վերաբերում, այնպես որ դա այլ ժամանակավոր հարց է, բայց սրա համար ինչ է պետք։ Համազգային մոբիլիզացիա է պետք, հայությունը պետք է պետականություն ունենա, նորից կլինեմ, գողապետություն, իր պարագրողները պիտի ոչնչացվի, Հայաստանի հերոստանգերությունները բավական է, պիտի ծառայեն մեր ժողովրդի բարոյական մշակութային մաքրմանը, հասկանում եք ոնց է, այլապես դրանք պիտի փակվեն, հստակ է, եւ այստեղ պիտի կիրառվի գերմանական օրինակը, օրենքը պիտի աշխատի, եւ ոչ թե մեզ լիբերալիզմ է պետք, այլպես պետք է օրդո լիբերալիզմ, սոցիալական իրավական պետություն, որտեղ ամեն ինչ կարգ ու կանոնով է, իսկ ով չի ուզում ռատը կքաշի Հայաստանից։ Ես առաջարկում եմ նաև, ովքեր որ տարբեր մայրաքաղաքներից մեր ժողովրդի մոտ ու լինելով օտար երկրյա քաղաքացի, բայց պալատական թերմասներից օգտվողներ, դրանց ցուցակը պիտի կազմի հայերի մասին է խոսքը, պիտի արգելվի նրանց մուտքը Հայաստանի Հանրապետություն ու Արցախի Հանրապետության տարածք, նաև պիտի հայտարարի, որ սրանք հայության հետ կապ չունեցող օտար երկրը ինչ-որ մարդիկ են, որոնք ծառայում են իրենց տերերին, դրան թող ծառայեն եւ այլն եւ այլն։ Այսինքն այնքան բարձ է, որ մենք տնում ենք դեպի մեր ապագան եւ մենք պետք է ունենք այս պարագայում, այնպես է ստացվելով, վարչապետը պետք է ավելի հեղափոխության իդեալներ իրականացման ուղղությամբ կոնկրետ քայլեր ձեռնարկի, իսկ ազգային ժողովը իրեն պիտի զգա որպես գերագույն իշխանություն, շարժվի առաջ, մոռանալով այդ ծայրահեղ լիբերալիզմ եւ անհեթեթությունները, եւ այսպես, եւ դա խնդիր չի, կարծում եմ ներող բավարար հարց է։ Պարոն Շինյան, ուրեմն մեզ մոտ AABC հեռուստաընկերության եթերում մեր ժամանակը մոտենում է ավարտին, բայց մենք հսկայական քանակությամբ զանգեր ունենք, և ես հիմա կշարունակեմ մեր հաղորդումը YouTube-ով, Facebook-ով, Նուր հեռուստաընկերությամբ, իսկ ABC-ի մեր սիրելի հեռուստադիտողներին մենք հիմա ստեսություն կասենք, չնայած եթե դուք մեզ նայում եք և հեռախոսով եք, հեռախոսով արդեն զանգել եք մեզ, դուք կարող եք սպասել, որովհետև մենք ձեր զանգերին անպայման կպատասխանենք։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր հաղորդումը պարոն Շինյանի հետ, ես ընդունում եմ հերթական հեռախոսազանգը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, հարկերեն ես։ Լսում ենք ձեզ, այո։ Իսկապես հաջելի է պարոն Շինյան ձեզ լսելը, կարծեմ բոլոր հայերուս երդեն խոսիկ, մեկ խոսքը շեշտեք միշտ, առաջ գերթանք, երբ արդարություն դեղի ունենա մեր Հայաստանի մեջ,
Եվ չեմ այն ներգայիս, այլ պետք է արդարություն, արդար չիտովություն ենք անցյալին հանդեպ։ Օրինակի համար ես կտեսնեմ, որ հայաստանցիներու մոտ շատերուն, ոչ թե ձեզ ձեր մոտ, 18-ի կամ 2 տարվա անկախության հանդեպ, եւ մանավանդ թաշնակցության, որ գերդեցին այդ անկախությունը, իհարկե բոլոր ժողովրդով, արդար չեն իրենց դիտողությամբ միշտ, ինչ կսեմ, բացասական նկատողությամբ։ Երկրորդ մյուս հարցս կուտամ հետևյալը, մենք իհարկե ես արձումս չի պիտել պաշտպանել Սերժ Սարգսյանին կամ Ռոբերտ Քոչարյանին, այլ գուզեմ արդար լալ իմ դիտողությանս եւ անցյալին գտիդեմ, Լևոն Դերբեդրոսյանը արդյոք պտածություն չգար, արդյոք չենք հիշեր Վանո ինչյան էր, որ ներքին գործոց նախարար էր, այսինքն իրեն չեմ գիտեր մեղածրանք տաշնակցության հանդեպ ճիշտ էր, ես սփյուռքի մեջ գաբրիեմ, բայց չեմ գիտեր արդյոք ճիշտ էր այդ անպաստանությունը տաշնակցության հանդեպ կամ ոչ, ադոր մեջ չեմ գրնարսել, քանի որ չեմ ապրիր Հայաստան ոչ այլ իշխանության ինչպես ներշնեի, որպես բարս հայ լուրերու գերետևի եմ կգարտամ մամուլը, աս որպես հասարակ անց, ես կուզեի ձեզ, այսինքն ձեզ ցիտողություն ասոր հանճապը իմ հարցումներս։ Շնորհակալություն։ Ես հարցը երկու մասի բաժանեմ, ասիրել դիգրատ, ուրեմն երկու մասով հետևյալն է, որ առաջին հանրապետությունը և նրա կերտիչ Արամ Մանուկյանը այն վեմն է, որի վրա բարձրանում է հետո մնացած ամեն ինչը, ընդունեն չընդունեն, սա անփոփոխելի է։ Այդ հանրապետությունը ստեղծվեց արյան բաղնիկների մեջ, բացառապես մեջ չունեցած ժամանակ, եւ մենք հաջողությամբ ուրեմն պետությունը ստեղծեցինք 11,000 քառակուսի վրա, պարլամենտական հանրապետություն, որը ունեցավ օգոստոսին Սևեր ստորագրած փաստաթուղթ, 61-71,000 քառակուսի կիլոմետրով տարածք, որը միջազգայինորեն ճանաչված էր, որ ուներ 45,000-ի մոտ բանակ, եւ սովը դադարել էր 20 թվականին։ Եվ ես իմ ուսանողներին եմ ասում, այն ամբիոնը, որ ես ղեկավարում էի, դժբախտաբար ասոր այդպես չի, ուրեմն այդ ամբիոնում մենք ունեինք, ես ծրագրերի մեջ մտցրել էի, հեսպես որ Արամ Մանուկյանը որպես 20-րդ տարի համաշխարհային քաղաքական բենամահարտակի լավագույն քաղաքական գործիչ, ինչու, որովհետև ոչ մի ժողովուրդ անիացման ճամփին չեր կանգնել, ինչպես մենք, եւ Սիլիկյանի ասածով, հա, որ եթե չլներ Արամը, Հայաստան սարդարապատ չի լինելու, եւ այլն։ Հիմա չեր կարասնենք, այս բոլորը ճիշտ է, եւ դա տաշնակցության ծառայությունն է, այն 100,000-ավոր հայորդիների, ովքեր կանգնած էին այդ կուսակցության թիկունքին եւ մեջը, Ավետիք Իսահակյան, այդ մենք մարտիկներին գիտենք, Թումանյան, Լևոն Շանթ, Նիկոլ Աղբալյան նախարար, որ Չարենցին պարտադրում էր պոեմ գրիր, ռոճիկը ստացա, պոեմ ստացիր գրիր, եւ այսպես չշարունակեմ, այս ինչ որ մենք ունեինք, հետո Սիմոն Վրացյան, որով մենք սնվում ենք, Ալեքսանդր Խատեսյան, օրինակ իմ սեղանի գրքերի մեջ սրանք բացառիկ տեղ ունեն, բայց Արամ Մանուկյանը բոլորից 10 գլուխ բարձր է, եւ նա համաշխարհային քաղաքական գործիչների մեջ իրեն հավասարը չունի, որին երկրորդում է Ռուբեն Տերմինասյան, իր մտերիմ ընկերը, որը ցանկացած որոշում հաջորդ օր իրականացնում էր, այսօրվա մեր իշխանությունները կարող են տարօրինակ վերցնել։ Հիմա սա մեկ, երկրորդը ասեմ, 90-ական թվականներին ես դե շատ եմ ասել, էստե տհաճություն եմ զգում, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին անընդհատ հարցնում են, ես գրել եմ 96 թվի նոյեմբերի 12-ին, կարդացեք, Գոլս Արմենի թերթում, միակ հրապարակումն է Հայաստանում, եւ կարծում եմ սփյուռքում էլ, որտեղ ես գրել եմ այսպիսի հոդված, ազգային հեղափոխության ուրվականը, Պրիզրակ նացիոնալ ռևոլյուցիա, որտեղ ասել եմ երեք մարդիկ, Լևոն Տեր-Պետրոսյան, Վանիկ Սիրադեղյան եւ ուրեմն Սպարապետը, երեքը պատասխանատու է Հայաստանի ճգնաժամի մեջ, եւ մինչեւ ձեր Հայաստանում հեղաբան այդ փոփոխությունները, տապալերը, ընտրությունները եւ այն նվանես պարագայով Հայաստան ներքաշեցիք մի ճահիճի մեջ, որից ուրեմն դժվար է ենթադրել, երբ դուրս կգանք, եւ այդ հեղափոխության ուրվականը
20 ուրեմն 96 թվականի սեպտեմբերի 22-ի Աբստամբությունը գիշեք, այսպես ասած, ազգային ժողովի մաս այդ ուրվականը թափառելու է Հայաստանի եւ հաջորդի գլխին անորոշ ժամանակով ինչեւ եղավ 18 թվականի ուրեմն Թավշյա հեղափոխությունը կարող եք կարդալ, բայց ամեն անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի անունը որ ուզում եք հիշել, դե հիմա նա հիմքերն է տարել, իր կադրերն են այդ Վանիկ Սիրատեղյան, ուրեմն այնտեղ սպարապետը, այսպես գեներալ Մանվել, այս բոլորը, Ռոբերտ, այսպես Սերժ, եւ բոլոր իր կադրերն են, ինքը հիմնադիրն է, եւ դրա համար ես այդ հոդվածում իրեն անվանել եմ, ինչ կան հիշում եմ, ընտրակերտիկների հիմնադիր նախագահ։ Եսպես եղել է, բայց դե հիմա ամեն անգամ, բայց այդ մարդուն ես այդքան էլի նորից ասում եմ, ես այդքան իրազեկված չեմ, ինքը Կողոպուտին ֆիզիկական իմաստով շատ է մասնակցել, թե չէ, բայց ես գիտեմ, որ Թելման Պետրոսյանը Արքունիքից եղբայր է, հա, փոխարքան, եսպես ասենք, այս ծաղրի համար իհարկե, արդյունաբերության ոչնչացում իր ժամանակը սկսվեց, բայց այդ ժամանակ այսպեսի ավերջի եղել եւ մեր ռազմավարական դաշնակիցը մեր ձեռնարկությունները մեր ձեռից դեռևս չեր վերցրել կաշառելով Վերնախավին։ Կաշառք, որի մասին Գերասիմովը Պուտինի այսպես անձնական խորհրդական հետո խոստովանեց, որ մենք որպեսի պահեինք մեր ծավոր արտասահմանը, սկսեցինք կաշառել այդ էլիտաներին, Հայաստան եւ այլն եւ այլն, այսինք փչացնել հայերեն ասած, եւ նրանց տեսեք ինչպես են փչացրել երկիրը, դրա համար, բայց այդ չափերը էսպես չեն եղել, քանի հիմա խնդիրն այն է, որ ախնդիր է դատարաններում նրանց հարցերն է, մենք ինչ ենք ուզում, ասեմ, բերեք մենք չթավանք ժողովուրդ, որը քաղաքագրություն, մշակույթ, իրավունք եւ օրենք չի ունեցել, մեր ուզածը մեկն է, արդարադատություն, ոչ թե արնախմություն, իրենք անպայման պետք է նստեն կամ չնստեն։ Մի միանշանակ է, վերջին լուման պիտի վերադարձեն բոլոր չինովնիկներն, ովքեր պաշտոնի չարաշահումով հարստացել են, ոչ մեկի հեքիաթի կարիքը չկա, ունեցվածքը Հայաստանի պետությանը պիտի վերադարձնեն։ Օրինակ ես կնախընտրեի ստեղծել արդյունաբերության, գիտության, մշակույթի ֆինանսավորման հատուկ ֆոնդ, որը պիտի ունենար բանակ իր բաժինն ունենար։ Այստեղ պիտի վերադարձնեն միանշանակ է, բայց այն մնացած բիզնեսը պիտի խրախուսվի աշխարհում եք, ճանապարհները բացվեն, մնացածը ինչ ասեմ, մնացածը իրենց հարցն է, որովհետև իրենց խնդիրն է դրված եւ Հայաստանն էստեղ ներքաշվել է իրավական լաբիրինթոսի մեջ։ Դրա համար, բայց խնդիրը մեկն է, արդարադատություն։ Իրենք էլ սատանի նման խրտնում են արդարադատությունից։ Երկու տարի չգիտեմ ինչով է զբաղված, գնա եղբայր, մտեք դատարանած, դուք էլ բրծնեք, մենք էլ բրծնենք, ապացուցեք ձեր ամբեղությունը, կամ եթե չէ տղամարդավարի, գողացելեք, գնացեք, նստեք, ես էլ հիմա ինչ ասեմ, ճակատագիր է, վայելելեք, պետք է պատասխանդակ, ես կամ բան։ Շարունակենք ընդունել հեռախոսազանգեր։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Այո, բարև ձեզ։ Լսում եք։ Հա, ուրեմն ես ուզում եմ հարցնեմ Տիգրան ջան եւ Պարոն Շիրինյան, նախ առաջինը ողջունում եմ։ Ուրեմն ասենք բանկա, եթե մենք մեր թերությունները մեր չգտնենք, ճիշտ է, երկու մասի է բաժանում, էլի հարցը, ուրեմն մենք չենք եթե առաջ, այսինքն ես մեր թունությունից է, որ ասենք կողքիցս Ռուսաստան նախ առնում, ինչ անում մեր անկախության համար, դա մենք ենք մեղավոր, այսինքն մենք մեղավոր, ես նկատի չունեմ ժողովուրդը, նկատի ունեմ մեր առաջվա ղեկավարությունը, որով իրանց վարդ կառավարումով կզնելով տարել են դրան, իսկ մենք իմ կարծիքով պետք է նենց անենք, այդ ձեր նման առողջ ուշերով, պարոն Շիրինյան, հավաքվեք, ժողովուրդը մի անգամ էլ պետք է, եթե իրանք արդեն խախրում են, ես կխնդրեմ ձեզ ձևակերպեք հարցը, եթե կարելի է, հա, ձևակերպում եմ, թե հարցիս իմաստը էսա, եթե իրանք ասենք խառնվում են, զգում ենք մենք ինչ են անում Լավրովի միջոցով, ես մեր մնացած բանը թափթփուկներին հանելով ոտի, մենք պիտի ոտի կանգնենք հեղափոխական ձևով, սա հարցերը դնենք տեղը ու հասկացնենք իրանցել բանը, եթե մենք մեզ չարգենք, ռուսը մեզ չի արգի, ճիշտ է, մենք պիտի հարգանք ունենանք, ես ոչինչ ավելացնելու չունեմ, մենակ լոբիստական կառույցների խնդրի, ես կմեկ էլ գուզեի բանանեի, դիմեի մեր ժողովրդին, որ հաջորդ ընտրության վաղ ընտրեն Լևոն Շիրինյանի կուսակցությունը, քրիստոնե դեմոկրատական,
Եթե ուզում եք նորմալ երգիր լինի։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ։ Տեսեք, ոչինչ չունեմ ավելացնելու, մենակ մի բան ասեմ, իհարկե այդպես պետք է լինի, գիտեք ինչ կա։ Էն չի որ մենք Ռուսաստանի հետ ինչ որ բաներ ենք ուզում, մենք ուզում ենք հավասար գործընկերություն։ Եթե առաջինն ինքն է իր հետ, եթե ամերիկան է ամերիկա հետ, այստեղ խնդիր չկա։ Հարց չեմ տեսնում ես։ Բայց իհարկե էլիտայի արժանապատվության հարց կա, բայց եթե էլիտան հարստանում է գողությամբ, դուք տեսել եք որ գողացող մարդը մեծ արժանապատվություն ունի։ Այստեղ քաղաքական բարոյականության եւ քաղաքական մշակույթի հարց է։ Գալիս որ իմ մասին դեռ խուսափում եմ խոսելուց։ Բայց մենակ մի բան տեսեմ, դուք պետք է չի հուսադրվի, սյուրքը ընդհանրապես իրավունք ունի հիասթափվելու։ Ես բարձրացած որ երկրի վերաշինությունը շատ ավելի բարդ ու դժվար է, քան ենթադրվում էր, որովհետև երկիրը շատ ավելի է կողոպտած, անհատակ ոսկու հանք են գտել եւ բան են արել։ Սրանք Հայաստանի մոլախոտն են, այսպես կա։ Եվ դրանք ստեղծել են նաեւ կառույցներ քաղաքական, որոնք քաղաքագիտության մեջ կոչվում են քաղաքական մակապույզներ, պարազիտներ, որպես կուսակցություններ, շահերի խմբեր եւ այլ եւ այլն։ Հիմա սա մի կողմ ենք տանում, բայց մի խնդրակ կա։ Տեսնում եք, որ մեզ ուժ է պետք, եւ դա ուժը մեր համազգային համախմբվածությունն է եւ մեր լոբիստական կառույցները ուշադիր պետք է հետևեն մեր բարեկամի վարքագծին, պատմական զեղումներից հեռու մնան այդ բաներից եւ համասխան գործ անեն։ Նշանաբանը պետք է լինի Ռուսաստանի եւ այլ որևէ երկրի հանդեպ մեր վերաբերմունքը կլինի ադեկվատ այնքանով, որքանով ձեր վերաբերմունք Հայաստանի Հանրապետության։ Կլնեք լավ, կլնեք լավ աշխատանք, հարց չկա, չի լինի վատ, դուք մեր ազդեցությունը կզգաք ուրիշ խորովակներով ձեր վրա։ Այդ աշխատեք, տեսեք, սա կլինի համազգային մոբիլիզացիա եւ պետականության ուժեղացում։ Ուժեղի հետ դուք գիտեք, որ ուժեղի հետ հաշվի են նստում, իսկ Գումլովիչն ասում էր, սա ամեն անգամ ուզում եմ ասեմ, Գումլովիչն ասում էր, Ավստրո, այսպես ասած, սոցիոլոգ ավստրո-հունգարական, ասում էր, որ թույլ պետությունները պատերազմի հրահիրիչներ են, ինչու՞, որովհետև նրան խժռել են ուզում առաջին հարևանները եւ բարեկամները։ Ուժեղացեք, բարեկամներ, ես կամ բան։ Պարոն Շինյան, ասեմ նաեւ, որ զանգերը, որոնք ստանում եք, միայն Սփյուռքից չի, այնտեղ Հայաստանից էլ բազմաթիվ զանգեր կան, այնպես որ տարբեր են մոտեցումները, բայց ըստ էության հիմնական մոտեցումը նույնն է։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եք ձեզ։ Այո, խնդրեմ, բարև։ Ձերակերպ եք ձեր հարցը, այո։ Այո։ Ուրեմն, պարոն Շիրինյան, ես շատ գնահատում եմ ձեր պատետիկ ելույթները, բայց սուրք խոսքը քնում է հիմարականջում։ Մեր մեծ դժվարությունը նրանում է, որ մեր մեծամիտ վարչապետը չի ուզում իր կողքին տեսնել այնպիսի մարդկանց, ինչպես դուք եք, Հայկ Մարտիրոսյան, Հարապապյան, Արտաշի Վարդանյանը եւ այլն եւ այլն։ Նա չի ուզում տեսնել իր կողքին, որովհետեւ մեծամիտ է, նա դուխով հետ է գնում։ Դուք ասում եք խորհրդարանը կազմակերպի եւ ինչ խորհրդարան այնտեղ, ինչ խորհրդարան։ Դե դուք եք ընտրելու։ Դա նա չի հասկանում, որ ինքը պարտավոր չի լինել տնտեսագետ, քաղաքագետ, իրավագետ, զինվորական կորպուսի գեներալ, նա պետք է լսի ձեզ մասնագետներին։ Այդ մանկապարտեզով բանտուս չի կա։ Խնդրում եմ, հասկացրեք այդ մարդուն, չի ուզում, ասում եմ նորից, սուրս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ անգամար։ Ասեմ մի բան, որ ես էստեղ այդ հարցը հանենք, էլի կողքին լինել չլինել։ Մենք ձեզ հետ միասին մնում ենք հեղափոխության իդեալներին հավատարիմ։ Յուրաքանչյուր Հայաստանում, ով որ կլինի հեղափոխության իդեալներին հավատարիմ, այդ թվում առաջինը վարչապետը, մենք իրեն կպաշտպանենք։ Առաջը նա չի արել հայտարարություն, որ հրաժարվում է իր ուրեմն արցակած, այսպես ասած, այդ գաղափարներից։ Հետևաբար մնում ենք, իհարկե նաև տեսնում ենք, որ քննադատում ենք, բայց եթե անհույս մի եղեք, այդ կողքը լինելը ո՞նց եք հասկանում, ո՞նց ֆիզիկապես կողքը լինել։ Ուրեմն հիմա տեխնոլոգիա միջոցները այնքան շատ-շատ են, որ եթե այնպիսի արդյունավետություն ունի, որ ոչ մեկը չի կարող անտեսել հասարակական կարծիքը, նայես թե ինչպես է դա գազմագերում, թույլ տվեք, դա էլ մենք անենք։ Եղավ, այնտեղ խնդիր չեմ տեսնում, եթե հերիքի ասեք, կողքին եղեք, ես ձեզ հետ եմ, մենք ժողովրդի եւ հեղափոխության իդեալների հետ ենք, վարչապետն էլ էլի ձեզ հետ է,
Այդպես պետք չի։ Ուղղակի պիտի տեսնենք ինչքան դժվարություն կա այս հարցը։ Հաջորդ հեռախոսազանգն ենք ընդունում։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Այո, համեցեք։ Անհրաժեշտ է որպեսզի իշխանությունը Նիկոլ Փաշինյան ցրի բոլորին և նորից հավաքի։ Մի անգամ ինքը ցրել հավաքելա, ամբողջ պարլամենտը ինքն է ընտրել, ամբողջ կառավարությունը ինքն է ընտրել, հիմա արդյունքը մենք տեսնում ենք ինչա, և Փաշինյանը առաջարկում է, որ մի անգամ էլ նույն ճանապարհով գնանք, ո՞րն է դրա իմաստը, փոխանակ ասեք, որ ընդհակառակը պետք է ինչ-որ խումբ լինի մարդկանց հավականին խելով, որպեսզի կարողանան ընդհանուր ուժերով ղեկավարեն։ Փաստ է, որ Փաշինյանը մենակ չի կարողանում այս երկիրը ղեկավարի։ Եվ երկրորդ հարցը, դուք ինչ կարծիք ունեք համընդհանուր ընտրական օրենքի վերաբերյալ, արդյոք մենք ունենք այն ժողովուրդի այն մասան, որ ունակը ճիշտ ընտրություն կատարելու։ Շնորհակալ եմ։ Ուրեմն բերեք այսպես հարցերը հստակ դնենք, ես երբեք ոչ մի տեղ չեմ ասել, այդ հակառակն եմ ասել։ Ես ինչ եմ ասում, ասում եմ, որ ազգային ժողովը լեգիտիմ է, մենք ամեն օր ընտրություն չենք կարողանենք, նախ այսօր դրա մասին չեմ խոսել, ուրեմն և երկրում չկա այնպիսի ճգնաժամ, որ նոր ընտրություններ նշանակվեն, ուրեմն իմ ասածը հետևյալն է, ճգնաժամի այն չափը ինչ որ կա և խնդիրները, թնջուկը որ կուտակվել է, դրա խորքն էլ երկիրը աշխարհական է, առևտրական կապիտալի վրա է, երկիր արդյունաբերություն դեպի չի տեղաշարժվել։ Այս բոլոր հաշվի առնելով մնացածը, ես ասել եմ, հիմա կրկնում եմ, լավագույն ժամանակն է, մի քիչ էլ արդեն ուշացած, որ վարչապետը, ուրեմն կառավարությունը, կառավարության հրաժարական պահանջի, կառավարությունը պիտի փոխվի, հիմա ակնհայտ է, որ նախարարները լավն են, որոնք լավը չեն, ովքեր լավ են աշխատում, ովքեր վատ են աշխատում։ Եվ պարլամենտական հանրապետության լավագույն առավելություններից մեկը դահլիճը համապատասխան վիճակում փոխելու մասին է։ Ես առաջարկել եմ, պնդում եմ, հիմա ստեղծված է մի վիճակ, որ կառավարությունը վարչապետը փոխի, վերանշանակի նրանց, ովքեր լավ են աշխատում, օրինակ ես առողջապահության, պաշտպանության և գուցե և ուրիշ, հիմա չասեմ, որ լոբինգ եմ անում էլի, սրանց փոփոխության կարիք չեմ տեսնում, բայց եթե ինքը ինքն է աշխատում, ուրեմն ինքը լրիվ լիազորված է, ժողովրդից մանդատ ունի, ինքը ունի մեծամասնություն ազգային ժողովում, պարլամենտարիզմի բոլոր օրենքներով կարող է, ուրեմն հրաժարական պահանջել կառավարությունից, նշանակել նոր կառավարություն, բայց ուղենիշները հայտարարելով, որ Հայաստանը պիտի լինի արդյունաբերական, ոչ աշխարհական, ազգային ուժերի բաների տնտեսության և այն, այսպես մի խոսքով սա մի բլոկ է, և հարցը լուծի, մնացածը ես կարծում եմ, որ ոչ մենք ընտրության հավես ունենք, ես անձամբ չունեմ, ոչ էլ ժամանակ ունենք, ոչ էլ գումարներ ունենք, մանան ճգնաժամ չկա, դուք ազգային ժողով ոնց եք արձակում հիմա, բայց ուրիշ բան կա նաև, խորքի մեջ, մինչև Հայաստանում ընտրական օրենսգիրքը չփոխվի, մեկ, սահմանադրությունը չփոխվի, երկու, և չփոխվի կուսակցությունների մասին օրենքը, եթե այս փաթեթը չփոխվեց, վերարտադրվելու է նույն ռեժիմը, ոչ մեկը ոչնչով չի կարողանում լեգական բան անել, սա էլ նոր իշխանության խնդիրն է, որ խոստացել է հեղափոխության իդեալները, այնպես որ բերեք այսպես ճիշտ իրար հասկանանք, պետականաշինությունը լինի մեր պահանջը, այրենակերտումը, ներսում դրսում կապ չունի, և գնանք առաջ, իսկ այստեղ մի բան ասեմ, որ նոր բանկ արդյունաբերության երեք ես առիթ ասեմ, չնայած, ուրեմն ոչ մետաղականը անպայման պիտի լինի այդ օրակարգ են մշակում, արդյունաբերական Հայաստանը ալտերնատիվ չունի, ու ոչ մի բլեֆով չզբաղվեն, լոլիկի արտադրություն ու վերամշակում արդյունաբերություն չէ, Հայաստանի ամբողջ լոլիկն էլ հավաքեք, մի տանկ չեք գնելու ժամանակակից, ուրեմն սա ոչ մետաղական հանկարդյունաբերության ուղղությամբ գործը պետք է սկսվի, որպեսզի հավասարակշռվի գունավոր մետալուրգիային ստորաբաժանում լինի, բայց նա պետք է առանցքային լինի, որտեղ մենք մոնոպոլիստ ենք, աշխարհում ոչ մի կերպ հարստություն չունի, գունավոր մետալուրգիան այդ դեպքում ինքը կհավասարակշռվի, և հիմա առաջարկում եմ մասնակիցներին մտածել պոչամբարների վերամշակման արդյունաբերություն ստեղծել, Հայաստանի զգալի տարածքը և նյութը պոչամբարներն են, միտի ստեղծվեն լավ տեխնոլոգիապես հագեցած գործարաններ, և դա շատ հեշտ է դրանք վերամշակելու, հետևաբես էկոլոգիայի հարցերը լուծելու, և մնացածը հասկացեք մի բան, բոլորս հասկանանք, այսօր տեսեք
կենսաբանությունն ինչ է անում, հա? Ավելին է, չէ, վիրուս ավելին է, կամ միջուկային զենքն է։ Միջուկային տերություններ չգիտեն ոչ բռնացնեն, որ վերեն դրա-վերա ռումբ կցեն։ Ուրեմն գիտությունը զարգացրեք։ Բոլոր նախադրյալներ Հայաստանում կան։ Բոլորը Հայաստանում, կրկնում եմ, ոչ թե աշխարհում, այլ եւ մենք պիտի, եթե մենք իմ ասածով հանկարծ Քարակերտի Քարաձուլարանը փորձեմ վերականգնել, դուք եղել եք մենք միասին Տիգրան ջան, այնտեղ կարելի է ստեղծել հայկական սիլիկոնային հովիտը։ Չափազանց հեռանկարներ։ Կարող եք նաև, այսպես բաց ասեմ, այդ սարերից, այդ բազալտ եւ այլ արդյունահանեք եւ այնտեղ ստեղծեք միջուկային զենք թաքցնելու բիոլոգիական շախտեր, որը ոչ մեկը չի կարող վնասել։ Մեզ պետք է մինչեւ ատամները զինվել։ Մեր գեներալներ, մենք պետք է Քուրարակցիան հանրապետություն ստեղծենք, ոչ մեկի նեյնիմին չաբատակ, ոչ մի պետության չծառայեք, գետինը պիտի մտնենք, եթե մենք օտարի գործակալ ենք, բայց օտարի հետ լավագույնս պիտի համագործակցենք եւ ակնկալենք նրանց բարյացակամությունը, սա մեր դեվիզը կարող է լինել։ Եվ գնանք դեպի ինչ եղել, առաջարկություն էլի, ամոթ է, համաշխարհային քաղաքակրթության ես կամ բան տված ժողովուրդ են գրել, մեջք է որոնում, փոր է որոնում, այ քեզ բան, մեջտել դու ես, որտե դու ես, խեղներ կոնե, մենք ամեն ինչ ունենք հայրենիքի ներսում, Արցախում, Ջավախքում եւ այլուր, եւ աշխարհում եք։ Բոլորը շարժեք, շարժեք արագ։ Շարունակենք ընդունել հեռախոսազանգերը, չեն պակասում, սիրելի բարեկամներ, խնդրում եմ գոնե կարճ ձևակերպեք ձեր հարցերը։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես խոնարհաբար շնորհակալություն եմ հայտնում պարոն Շիրինյանի իրեն խոսակցության համար։ Պարոն Շիրինյան, ձեր ամեն մի խոսքը մի ոսկու արժեք ունի բոլոր մարդկության համար։ Հարգանքներից մեծագույն հավատքը ձեզ։ Շնորհակալություն զանգի համար։ Այ ես ընդհատեցի Տիգրան ջան, քանի որ ինձ թվաց ընդհատվում է, այո։ Վերջ ասեմ, ինքը կհամաձայնի մեզ հետ։ Ժորժ ջան, հիշեք մի բան։ Աստվածաշունչը գիտեք, չէ, ժամանակին այն որակով է թարգմանվել, որ ասում են մասնագետներ, եթե չլներ դրա հրեական, ասորական, հունական տարբերակը, կընդհատվեր, որ Աստված շնչել է Սուրբ գրքում հայերենով։ Եվ դրա մեր առաջին, մեր համար առաջին թարգմանված խոսքը Մաշտոցի Սակբարթևի, նրանք են թարգմանել։ Առաջին նախադասություններից մեկը սա է եղել, եթե ոչ առաջինը։ Հիշեք, սկզբից բանն էր բանը, եւ բան Աստված էր։ Ուրեմն բանականությունն է, ստամոքսը չի, ստամոքսը պայման է։ Մենք իդեալիստներ ենք, մենք պրագմատիկներ չենք եւ հասկանում ենք պրագմատիզմի արժեքը։ Գնացեք առաջ։ Ուրեմն հիշեք բառը, նորից կրկնեմ, սկզբից բանն էր բանը եւ բանն Աստված էր։ Եւ մնացածը մեզ այդ ոգեղենությունը կտանի ամենտեղ։ Դուխը փոխարինեք ոգով, ժամանակն է։ Այո, դուխը պետք է փոխարինվի ոգով եւ ընդհանրապես լեզուն պիտի բաց դուխը չկործնել մակրության մեջ։ Այստեղ ոգեղենն էլ չէ՞։ Նույն բառն է, այո, իհարկե։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ պատմեմ իմ հայրիկիս մասին, տատիկիս մասին, որ գաղտից փախել են, եկել են Լեննական, Լեննականում վերջում, ուրեմն ապրել են ամերիկյան որբանոցում, տատս դասա տվենտեղ, իրանք էլ մեծացել են։ Տատս պատմում էր, որ անընդհատ փոխվում էին վրա հասնողները, մեկ գալիս էին սպիտակները, մեկ գալիս էին կարմիրները, մեկ գալիս էին դաշնակները, ու ամեն անգամ, որպես ինքը բարձրացնում էր այդ եկողների դրոշները, որ երեխեքին ձեր չտան։ Հիմա, որ ասում են 4 հոգով ինչ-որ հաղթանակ են կրել, չգիտեմ, վրա ու վայկել իշխանությանը, այդ սուտա, այդ մեծ պայքարա եղել, մեծ պայքարում ուժեղա եղել, նայել հաղթելա։ Հիմա այդ մեկ, երկրորդը։ Սելի հեռուստատիտով, ես շատ խնդրում եմ, որ համարոտ ձևակերպեք, որովհետև հաղորդում արդեն մոտենում է ավարտին։ Ձևակերպումը էնա, որ ուժեղա նայել հաղթելա այդ։ Այդ այդպես չի, դավաճանություն է եղել և երկրորդ հանրապետություն կործանել են։ Շնորհակալություն ձեզ զանգի համար։ Ես էլ եմ խնդրում, մենք ուզում ենք արդեն
պետք է ավարտենք հաղորդումը, բայց էլի մի քանի հատ հեռախոսազանգ ընդունեմ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալություն, ամեն ինչ շատ ճիշտ է ասում, ամեն ինչը մշակույթի նշնես, բայց չի, ուզում եմ ձեր կարծիքը իմանամ, չես ուզգում, որ ասեն կրիտիկական մոմենտ է և դիմադիր ուժերը պետք է համախմբեն, որովհետև ընդդիմադիրները համախմբվել են, չես կարծում, որ պետք է միանալ և գնալ մոտը վարչապետի և բացատրել ինչի ինչոց է, թե չէ այսպես որ գնա, ասեն հերրիկ դա երևում է, չգիտեմ ներսիները տեսնում են, թե չէ, բայց դրսի ծապալ երևում է, որ շատ վատ վիճակը Հայաստանի։ Ուրեմն տեսեք, այս հաղորդումը դիտեք ձեր պահանջի մի մասը, և ես գիտեմ, որ լսում են, այդ մենք։ Երկրորդը, այդ առողջ ուժ, որ ասում եք, նախ պետք է իմանանք ովքեր են, այդ առողջ ուժերը իրար հետ են, այսինքն խնդիր չկա, այդ կազմակերպվածության այդ ձևը պետք է չէ, թե չէ, կարծում եմ հիստերիայի և ախի ճիշտ է, պրոբլեմ կա, այդ վիճակը չկա, դրա համար մենք ինչ ենք, ես անձամբ արշավանքից ինչ եմ ասել և ինչ եմ ասում, այսպես ասեմ, էլի, կոնսոլիդացիա և բան է պետք, այսպես մոբիլիզացիա է պետք, քաղաքագիտական տերմիններ, իրենք շատ լավ գիտեն, և ինքը կարող առանց որևէ ձևականությունների, առանց բանի պարտությունների, ովքեր որ մասնագիտական կարողություններ ունեն, բարոյական ուժ ունեն և անկեղծ են պետականության հանդեպ, նրանց հետ համագործակցաբար գնա, բայց մենք ձեզ հետ միասին վարչապետի, այսպես ասած, եթե այդպես իդեալների հետ լինելով իրեն ենք պաշտպանում, ինչ ենք անում։ Ուզում եմ ասել, այդ սրությունը չկա, այդ սրությունը առաջարկ ունեմ ձեզ, այդ առանցին հեռուստաընկերություններ կան, այդ տխմար հոգի մաշող և օտար սերիալներ մի նայեք, կանայք հեռու մնացեք, հասկանում եք ոնց է, ուրիշ բան նայեք, տեսեք կյանքը ինչ կան կլավանա, և այդ կորոնավիրուսով էլ այդ կամ մի հետևեք, այսինքն ձեզնից եք ախված, աշխատեք բնականոն կյանքով ապրեք, են ռոշալը կա, հրաշալի բժիշկ է, ասում էլի, նորմալ ապրեք, ուրիշ ոչինչ, և այդ հեռուստաընկերությունները ազդեցության տակ մին գեք, այդ հեռուստաընկերությունները իրենք կոնկրետ տերեր ունեն, և դրանք ես ասեցի, չէ, դժբախտաբար, գավառում ոչիրը, որ կատարվել է, գլուխ բան, այդ իրար ծեծեր ջարդել և այն, այդ բոլորը հայկական սերիալների ծնունդն է, տարիների, ձեր երեխեքին հեռու պահեք դրանցից, հիմնացածը նորմալ է, կարծում եմ, որ այսպես հույս ունենանք, որ վարչապետը նաև ձեզ կտիմի և նա կանցնի կոնկրետ գործողություններ, որովհետև իսկապես ժամանակ չի մնացել, դե դրա մասին խոսեցինք, մենք էլ հորդորում ենք, այսպես ասած երջանկայշակ վարչապետների սիրած խոսքերն էին, որտեղ գործ չէին անում, հորդորում էին, հիմա մենք հորդորում ենք, որ տղաներ շարժվեք, ժողովուրդը ձեզ հետ է, բայց ժողովուրդը նեղանալ գիտի, հետո թեքվել գիտի, այն ժամանակ ձեզ պաշտպան ոչ մեկը չի մնա, այդ դրա համար Ալինդեի օրինակը բերեցել է, դե իրենք հասկանում են ասածս, երկար չեմ խոսում։ Հասկանալի է, ես ներողություն եմ խնդրում, բայց ուզում եմ վերցնել վերջին հեռախոսազանգը, հեռախոսազանգերը շատ են, բայց մենք չենք կարողանա բոլորին պատասխանել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, մենք լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ալո։ Այո, համեցեք։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, առաջերտին ձեզ ցանկանում եմ առողջություն, 100 տարվա կյանք, այնքան ուրախ ենք, որ ձեր նման մարդիկ կան, որ այդպես պինդ կանգնած եք Փաշինյանի և իշխանության մեջքին, ինձ դու եմ կարծիքով դուք այդպես էլ կմնաք, մենք էլ ձեզ հետ, հիմա անցնեմ իմ հարցին։ Արդյոք, դուք ասում եք 10% դատաիրավական համակարգում պիտի մնա, 90% պետք է փոխվի։ Արդյոք մենք ունենք այդքան մասնագետներ։ Այո, մենք ամեն ինչ ունենք։ Իսկապես եմ ասում։ Ես դամ ու լսեմ ձեզ։ Այո, մենք ամեն ինչ ունենք։ Այս բոլոր հարյուրավոր միլիոն դոլարները, որ գողացել են Գագիկ Խաչատրյանն, այն մեկն, այն մյուսն, այն այլը, որ իրոք փաստերով կա, իրոք մենք է շատերս գիտենք, որտեղ ինչ ունեն, դա հնարավոր չի եղել առանց երկրի ղեկավարի միլիոնավոր դոլարներ գողանան, բացառվում է, բայց ոչ ոք Սերժիկին չի ծախում, ոչ չեն ասում, որ տվել են, և չեն էլ ասի ինչու, մեր կարծիքով, եթե նրանք ծախեն Սերժիկին, գործը կդառնա խմբակային,
եւ խոսքի օրինակ 10 տարվա տեղը կնստեն 15 կամ 20 տարի։ Արդյոք ճիշտ չի լինի շտապ օրենքը փոխել հակառակը, որ եթե դուք ասեք, տույս այս փողը ում եք տվել, ձերը չէ այդքանը եւ այլ եւ այլն, ձեր դատավարությանը ժամկետը սրոկը ոչ թե շատ կլինի որպես խմբակային, այլ ավելի քիչ կլինի։ Սա իմ կարծիքն է եւ իմ մոտիկ ընկերների կարծիքն է։ Նա դես հարցով իրոք մտածեք, որտեղ ոչ ոք Սերժիկ Սարգսյանի անունը չի տալիս, բայց առանց նրա անհնարին է տասնյակ միլիոնավոր, հարյուր միլիոնավոր դոլարները, որ երկրից դուրս գար։ Էս էլ իմ երկրորդ հարցը։ Լավ, ասեմ ձեզ հետևյալը։ Եթե ես ենթադրենք, վճիռը ես էի կայացնում, այսօր նիստ կգումարեի եւ Հայաստանում մահապատիժը կվերականգնեի։ Ոչ մի 25 տարի, ոչ մի 15 տարի, մահապատիժ։ Պետության հիմքերը քանդելու, հակապետական գործանելու եւ օտարի թելադրանքով երկիրը կողոպտելու, հավանաբար, այս ձևակերպումով։ Բայց հիմա հարց ինչի մեջ է։ Ես այո, ես միշտ եմ ասում, եթե հեղափոխությունը եղել է ձեր մասնակցության բոլորիս վանով, եւ եղել է մի կարկախոս, Քայլարա Մերժիր Սերժին, Սերժը մերժված է Կիսատով, այնտեղ այսինքն Փեսենը, եղբայրը եւ այլն, գուցե Սաշիկ հետ կանել մեղջունի, ինչ կան որ բան արվեց եւ այլն։ Այո, ես համաձայն եմ, որ Սերժ Սարգսյանն է տա կազմակերպել, տա ես չեմ թաքցրել, երևի եզակի մարդկանցից եմ, որ կրկնում եմ, հեղափոխության առաջադրանք առաջը մնում է, եւ ես պատկերը հետեւյալն է առաջանում, Գագիկ Խաչատրյանի վերաբերյալ նյութերը, որ դատախազություն հրապարակեց, լսեցինք եւ այլն։ Ես կարծ ինձ թվում է, որ Սերժը ոչ թե պատերազմ եւ պետականաշինություն է կազմակերպել, ղեկավարել, այլ ղեկավարել է պետության քայքայումը։ Այդպիսի բան կա, պետության քայքայում։ Եվ ես մարդը պիտի պատասխանտա, առաջինը ոչ թե այդ ցուցմունք կտան, թե չէ, ժողովուրդը իրեն մերժել է, պահանջել է, պատժել, եւ օրենքի առաջ նա պիտի պատասխանտա եղած վիճակի համար։ Սա մի հարց է, քաղաքական է, մնացածը ձեր ասածն է, բայց դա ինչ ասեմ, ես ձեզ կարող եմ հետեւյալն ասեմ, մի վհատվեք, ամեն չանեն, գիշեր ցերեք, պահանջեք, եւ չկա աշխարհում, չի կարող լինել որևէ իշխանություն, որ ժողովրդի կամքը զանց առնի, հնարավոր չի։ Բայց դուք պահանջեք, մի վհատվեք անընդհատ, անընդհատ։ Ընտրություններին 3 տարի կա, պետք է պարլամենտը փոխել, եւ այնն ասեցի, որոնք պիտի լուծվեն, եւ պահանջեք նաեւ կառավարության հրաժարական։ Վարչապետը փոխում է կառավարությունը, նշանակում ավելի խիստ մարտիկ եւ այլն։ Իսկ այդ տոկոսները պայմանական թվեր ենք ասում։ Հիմա կատրեր Հայաստանում կամ թե չէ, առաջինը Հայաստանում, ես երևի այդ բառը չգիտեմ ճիշտ, լիքը կադրեր են, չնայած հայոց լեզու չի, Սփյուռքում լիքը կադրեր են բոլոր ոլորտներում, ունենք նաև բարեկամ երկրներ, միջազգային կառույցներ, եթե կադրերի հարցը թող ուրեմն պայմանագիր կնքեն, բերեն եւ երկիրը վերաշինենք, կարևոր քայլ արված է, բերեք չմոռանանք, երախտամոռությունը սխալ բան է, այս մարդկանց ղեկավարությամբ երկիրը փրկվել է կոլապսից, եւ բայց դա մենք դժգոհում ենք, որ դանդաղ ընթանում գործը, ահռելի ազգային քաղաքական գիտակցության փոփոխություն է եղել։ Գիտի Տիգրանը, փիլիսոփան ցանկացած գիտի, որ եթե ազատության շունչը գիտակցության մեջ է անցնում, եթե քաղաքական գիտակցությունը փոխվում է, մի օր 10 օր հեղափոխությունը ինքը պորտկալու է, դա անխուսափելի է, դա հնարավոր չի կանգնեցնել։ Մենք այդ գործն արել ենք, ճշտեցինք նաեւ, որ սկզբից բանն է եղել եւ բանն աստվածն է, եւ հայ ժողովրդի հետ իր աստվածն է, դեպի գնացեք այսպես, մնացածը լուծել եմ, անշուշտ Սերժի հարցը պիտի լուծվի անխուսափելիորեն։ Շատ լավ, սիրելի բարեկամներ, ես ներողություն եմ խնդրում բոլոր նրանցում, զանգերը չեն կընթանում, բայց հաղորդումը մոտեցավ ավարտին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ակտիվ մասնակցության համար եւ մի բան հիշեցնել, որ մենք Facebook-ում բացել ենք հատուկ էջ այս հաղորդման համար, գալիքի սպասումով Լևոն Շինյանի հետ, եւ մենք պետք է դուք կարող եք ձեր հարցերը, մտքերը, առաջարկությունները պարզապես կարող եք, ուրեմն այդ խմբում, ներողություն, ես էջ ասեցի, դա Facebook-յան խումբ է, կարող եք այդտեղ հավաքվել եւ փորձենք մենք մեր ընթարությամբ խնդիրներ լուծել։ Առաջին հերթին իհարկե ձեր հարցերը, բայց մյուս կողմից էլ մենք, եթե դուք հավաքվեք այդ խմբի մեջ, մենք կիմանանք, որ կան խումբ, համախոհների խումբ, որը կարող է արդեն ազդեցություն ունենալ տարբեր պրոցեսների վրա։ Ես ուզում եմ ձեզ մաղթել ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։